Ես սիրով ուզում եմ ներկայացնեմ մեր այսօրվա բանախոսին, Տիկին Մելքոնյան, ես առաջին անգամ ձեզ ներկայացնում եմ, դեռ մոտ քանի որ շարք երկար, մոտ կարթախա։ Ուրեմն այսօրվա մեր բանախոսն է Նվարդ Մելքոնյանը, Երևանի Պետական Համալսարանի սոցիոլոգական աշխատանքի և սոցիալական տեխնոլոգիաների ամբիոնի դոցենտ, սոցիալական գիտությունների թեկնածու, հասարակայնության հետ կապերի մագիստրոսական ծրագրի ղեկավար և Spring PR ընկերության համահիմնադիրը։ Տիկին Մելքոնյան, ես սիրով հարթակը տալիս եմ ձեզ, ընթացքում, երբ որ գա հարցերի մասը կամ դուք ունենաք հարցեր, ես այստեղ ինձ կանչեք, միանգամից փորձենք այդ միասին մոդերացնել ու կարգավորել։ Ես շատ շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը և ոչ աշխատանքային օրը համաձայնվեցիք մեր մասնակիցների համար բանախոսել։ Սիրով, նախորդ փորձս բավականին լավն էր, ու մեծ սիրով համաձայնվեցի իրականում, ես եմ շնորհակալ հրավերի համար, ողջունում եմ ձեզ բոլորիդ, հուսամ կլինեք շատ ակտիվ, հուսամ կանեք ինձ հարցախեղդ, որովհետև խնդիրները, որոնցից մենք այսօր խոսելու ենք, չափազանց արդիական են և յուրաքանչյուր օր գրեթե ամեն վարկյան են թակում մեր դուրը և ամեն վարկյան են մեզ առնչվում ու մտածելու տեղիք տալիս, խոսելու ենք իսկապես շատ արդիական թեմայից, և առհասարակ դպրոցն է նվիրված չափազանց արդիական թեմայի, շատ դուր է գալիս այս նախաձեռնությունը։ Ես PR մասնագետ եմ, միշտ երբ ներկայանում ասում եմ ձեր առջև живой и пока ещё здоровый пиарщик, բայց ինձ թվում է երկրում պետք ասել пока ещё живой пиарщик. PR մասնագիտություն եկել եմ սոցիոլոգիական գիտությունից, ինչը հնարավորություն տալիս նաև բավականին լավ պատկերացնել հասարակությունը, որտեղ շրջանառվում է տեղեկատվական հոսքերը, որոնց կառավարմամբ զբաղվում են PR մասնագետները։ Եկել եմ քաղաքական PR-ից, դեռևս 98-99-ից սկսել եմ իմ առաջին քայլերը որպես իմիջ խորհրդատու, 2003-ից 2006 ավելի ամրապնդվել և բավականին մեծ և հարուստ փորձ կուտակել, զարմանալ է, չէ, Հայաստանի մասին այդ թվականների ընթացքում խոսել քաղաքական image-making-ից, բայց այդուհանդերձ, և գրեթե մինչև 2008 բավականին ակտիվ գործունեություն եմ ծավալել այդ ոլորտում, ընդհանուր մինչև 2008-ը պրակտիկայում, հենց քաղաքական PR-ի պրակտիկայում եղել եմ բավականին ակտիվ։ 2008-ից թե երկրի իրավիճակը կտրուկ փոփոխվեց և պահանջարկը սկսեց ձևավորվել ավելի շատ կոմերցիոն ոլորտում, թե քաղաքական իրադարձությունները մի տեսակ մղեցին դեպի կոմերցիա, և ասեմ, ոչ մի վարկյան չեմ էլ ափսոսում, որ իրոք իրադարձությունները ծավալվեցին այնպես, որ տեղափոխվեցի հենց կոմերցիոն դաշտ, ճիշտ է, առաջին տարին բավականին դժվար էր քաղաքական PR-ի տեմպից և այդ անընդհատ, հա, ակտիվ և արձագանքող լինելու իրավիճակից տեղափոխվել ավելի պլանավորված, ավելի ռազմավարական, ավելի ինձ թվում էր, թե դանդաղ ընթացող գործընթացներ, թեպետ այսօր ես դա այդպես չէի ասի ու իրոք շատ գեղեցիկ պատկեր ունենք, նույնիսկ COVID-ի ժամանակահատվածում, մեր շատ ընկերություններ կարողացան հենց PR-ի շնորհիվ գոյատևել և որոշակի հարցեր լուծել, բայց դրա մասին մենք կխոսենք երևի թե մեկ այլ դասընթացի շրջանակներում։ Մեր այսօրվա թեման է արդյունավետ հաղորդակցություններ և մեդիա հարաբերություններ, բոլորի էկրանին երևում է պրեզենտացիան։ Այո, երևում է։ Մենք խոսելու ենք հենց արդյունավետ կոնտենտ ստեղծելու և մեդիաների հետ հարաբերվելու և այդ հարաբերությունը ձևավորելու կանոնների մասին։ Ես գիտեմ, որ ձեր բանախոսները շատ ավելի շատ խոսում են, այսպես ասած, բարիկադների այս կողմից, որպես արդեն մեդիա պրոդուկտը վերլուծող։ Մենք խոսում ենք նրա մասին, թե ինչպես ենք կարողանում անել կամ ինչպես են տարբեր ուժեր անում այնպես, որ այդ կոնտենտը հայտնվի մեդիաներում, հա։ Ինչի շնորհիվ է նմանատիպ կոնտենտ ձևավորվում մեդիաներում։ Բայց մինչ հենց բուն այսօրվա մեր բանախոսությունը սկսելը, հարց տամ, հա, անցել է մեկ շաբաթ, մեկ բավականին իրադարձություններով լի շաբաթ, որ իրադարձություններն էին ըստ ձեզ առավել աչքի ընկնողը և առավել քննարկվելին, առավել մեծ տեղ զբաղեցրածը մեդիա դիսկուրսում և հասարակական դիսկուրսում։ Թույլ կտաք ես պատասխանեմ, Տիկին Մելքոնյան։ Իհարկե, իհարկե։
Վարդան ջան, ձայնը տանջատած է։ Հա, ամենացեցի։ Ինձ համար երևի ամենակարևորը այս մեկ շաբաթվա ընթացքում, քանի որ մասնագիտությամբ նաև քաղաքագետ եմ եւ հետեւելով անընդհատ լրատվամիջոցների այդ հոսքին, ամենակարևորներից մեկը դա Ռուսաստանում տեղի ունեցող դեպքերն էր, որը բավականին հմուտ կերպով արձագանքվում էր եւ նաեւ հետաքրքիր էր, որ լրատվամիջոցները անընդհատ սա դարձրել էին իրենց համար կարևորագույն տեքստ եւ կարողանում էին այն տարածել եւ նաեւ գտնում եմ եւ առհասարակ հատկապես արևմտյան լրատվամիջոցների համար Ռուսաստանում կատարվող դեպքերը բավականին հետաքրքիր են եւ պատահական չէ, որ այն ավելի մեծ ուշադրություն էր գրավում, քան այն իրադարձությունները, որոնք հնարավոր է տեղ ունենային փոքր կամ միջին զարգացած երկրներում։ Գիտես, մեկ Ռուսաստանի դեպքերը, ի դեպ եկեք դա խմբավորենք, եւ դա եւ Նավալնի վերադարձն էր եւ ձերբակալումներ եւ երեկվա դեմոնստրացիաներն էր Ռուսաստանի տարբեր քաղաքներում։ Եվ այդ դեմոնստրացիաների ըստ էության ճնշումը մեկեք բարը բան իրերը իրենց բաներով, հա, անուններով դիմե անպանենք։ 1. L ու մոտ ինչ այլ պատկերացում կա։ Օրինակ ես կարծում եմ, որ արդիականներ այս օրերին Դոնալդ Թրամփի հանձնումը, նախագահության հանձնումը եւ Ջո Բայդենի նախագահության գալը եւ նաեւ շատ տարածվեց այն լուրը, որ Ջո Բայդենի կինը կրում է հայկական բրենդի համազգեստ, որը նույնպես մեծ թափ առավ։ Շնորհակալություն։ Գոգա ջան, Գոհարիկ, հա, երևի։ Գոհար։ Հա, Գոհար ջան։ Շնորհակալություն, Գոհար ջան։ Ես չգիտեմ ինչի շատ սենց նու բան կասկած ունեմ, որ եթե Վարդանը չհիշատակեր ռուսաստանյան դեպքերը, մենք չենք հիշի ամերիկյանը, բայց ինչևէ, այո, ճիշտ եք, շատ իսկապես էլի միջազգային մեդիայում շատ մեծ արձագանք ստացավ, նաև երթմնակալության արարողությունը, զգեստներով, ելույթներով եւ ամեն ինչով։ Դրեցինք։ Էլ Եթե թույլ տաք, ես ավելացնեմ մեր ներքին քաղաքական, հա, գերիների հարցը շարունակում ամնալ թիվ 1, հա, թեմա սոցիալական մեդիայում, բայց նախորդ շաբաթ վարչապետի նոր հայտարարությունը սկսվեց, հա, ակտիվորեն քննարկվել ու դարձավ քննադատությունների նոր թիրախ, որտեղ ինքնին, հա, անհեթեթ հայտարարություններ։ Խոսքով ադրբեջանական։ Չէ, չէ, դա ես խոսում եմ նրա մասին, որ ինքը նշեց, որ մինչև այժմ այդ քանգերներ չեն վերադարձվել, իշխանել են նոյեմբերին, խոսքով ես ավեշա դրա մասին էի ասում։ Այո։ Եկեք սենց դա խմբավորենք նույնպես, որովհետև հիմա ասակը հուշի շատերին են տարբեր ու այլ հայտարարություն։ Եկեք սենց վարչապետի ելույթ ազգային ժողովում, որովհետև ես ասում եմ, որը թողես, որը պահես, էլի մեծ հարց առաջացնում, հա, վարչապետի սենսացիոն ելույթ ազգային ժողովում։ Էլ Նայեք, 4 իրադարձություն, 4 խոշոր իրադարձություն է նշվել, նույն 3, լավ, 3 խոշոր իրադարձություն է նշվել, որոնցից մեկը եղել է շաբաթվա սկզբում, ամենա։ Մյուսները աիղել են ավելի դեպի շաբաթվա ավարտ։ Ինչ եմ ուզում սրանով ցույց տամ, այնտեղ արանքում եղել են եւ Արարատ Միրզոյանի հետ կապված դեպքեր եւ տարբեր հարցազրույցներ, տարբեր քաղաքական առաջնորդների հետ եղել են ընթացքում ռուսաստանյան այցի վերաբերյալ տարբեր շոշափումներ, առաջ տիկնոջ եւ էլի քննարկումներ, հա, եթե ներքին քաղաքականը նայենք։ Եղել են տարբեր նախարարների այցեր տարբեր երկրների դեպ, սալ եկեք չվրիպենք, որովհետև ինձ թվում ատանավանք ատոմիկայի նախարարի այցը Իրանի Հանրապետություն բավականին նու մեղրից հետո առավել եւս բավականին կարևոր իրադարձություն է, ինչպես նաեւ ԱԳՆ-ի նախարարի այցը Վրաստան պակաս կարևոր չէ։ Բայց նայեք, քանի որ մենք ունեցել ենք միջազգային մասշտաբի անպագորգով շատ լուրջ իրադարձություններ եւ ներքին քաղաքականության ընթացքում սենսացիոն այլ իրադարձություններ, մենք շատ բաներ ուղակի չենք էլ հիշում։ Եվ սա 21-րդ դարի ամենամեծ, չեմ ուզում ասեմ առանձնահատկություն, սա երևի ամենամեծ պատիժն է, որովհետև մի դար, որը արդեն իսկ դեռ չձևավորված 90-ականից սկսեց անվանվել ինֆորմացիոն դարաշրջան, մի ժամանակահատված, երբ մարդկությունը ստանում է ինֆորմացիայի այնպիսի
գերհզոր ծավալ, որ ուղղակի չի հասցնում այն մարսել եւ չի հասցնում այն ուղղակի վերլուծել եւ տեղավորել, հա? Մարդկանց մարդու գիտակցությունը դարակների նման է, դու ֆիլտրում ես որոշակի տեղեկատվություն եւ ըստ այդ դարակների հարմարեցնում ես, մենք չենք հասցնում։ Եվ ինչի՞ց ասեմ ձեզ, որ գիտնականներ, ես հիշում եմ, որ այդ երբ բարթացի ռուսաստանյան նման ամսագիր կա, պոպուլյարնա մեխանիկա, երբ առաջին անգամ դա կարդացի, ես շոկի մեջ էի ու անդադ ընկած այդ բայտերն էի հաշվում։ Պարզվում է, որ ժամանակակից մարդը իր կյանքի ընթացքում 5, ну, ասենք, ժամանակի մեկ միավորում 5 անգամ ավել տեղեկատվություն է ստանում, քան մարդկությունը իր ամբողջ պատմության ընթացքում։ Դուք պատկերացնու՞մ եք դա ինչ է։ Դուք պատկերացնու՞մ եք մեր ուղեղը ինչ չափերի է գնդակոծվում պիտանի եւ անպետք տեղեկատվությամբ, որը շատ դեպքերում ուղակի մեր գիտակցությունից կողքի անցնում եւ ասենց փոշու նման, ասենց շերտերով դրվում մեր ենթագիտակցություն։ Չէ՞ որ ոչ մի տեղեկատվություն անարդյունք չի անցնում։ Մեր ուղեղը տենց մի հատ շատ հետաքրքիր ագրեգատ է, ինքը ինչ որ վերցնում է ռացիոնալ մասով գիտակցում է, տեղավորում է, ինչը չէ, դնում է ենթագիտակցում, սենց հավաքագրում է, հավաքում է, հետո չգիտեմ ինչ անում։ Ու մոտ ոնց, ով ինչպես կարողանում է այդ բերիտակից դուրս գալ։ Ինչ էր պետք մարդուն պատմության տարբեր շրջաններում իմանալ, ինչ եղանակ է դրսում, որտեղից հայթայթել սնուն, մոտակա հարևանը ինչով է զբաղված, կամ ով է այդ պահին, կամ ում լծի տակը այդ պահին գտնվում այն երկիրը կամ այն գյուղը, որտեղ ինքը ապրում է, կամ գյուղաքաղաքը։ Այսօր մեզ պետք է իմանալ, թե ով է կարել Ջո Բայդենի կնոջ զգեստը, ին ով է ստեղծել Լեդի Գագայի բրոշը, ով ելույթ էր ունենում Բայդենի երթևնակալությանը, ինչու էր Ջեյլոն խոսում հայերեն փողը, իսպաներեն եւ հակտնվել էր ամբողջությամբ սպիտակ եւ այդքան հուզված էր, եւ այլն եւ այլն եւ այլն։ Մեզ էս ամեն ինչ հետաքրքրում է։ Մեզ հետաքրքրում է Բրեդ Պիտի եւ Ջոլիի հարաբերություններից սկսած, մինչեւ չգիտեմ, այնտեղ Կիանու Ռիվզի եւ չգիտեմ ում սիրավեպերը։ Մեզ հետ մեր մարդիկ մեր հետ ընդհանրապես կապ չունեն ու կակտը, հա, բայց մեզ այդ ամենը սկսել է հետաքրքրել ու մենք այդ ինֆորմացիայի տակից ինչ որ կեր պետք է դուրս գանք։ Այսօր դա գերագույն խնդիր է նույն PR մասնագետների համար, թե ինչպես անել, որ քո տեղեկատվությունը տեղավորվի եւ տեղ գտնի այդ ինֆորմացիոն մեծ խոշոր հոսքերի մեջ, պատկերացնու՞մ եք։ Դու այդ փոքրիկ PR-ship, ինչ որ մի փոքրիկ ֆիրմայի, ինչ որ մի փոքրիկ կուսակցություն, ինչ որ մի փոքրիկ առաջնորդի պետք է կարողանաս մխրճվել ինֆորմացիոն այդ հոսքերի մեջ, ահրելի հոսքերի։ Ես հատուկ չփոխեցի սլայդերը, Վիկ։ Ինչու չփոխեցի, որովհետև բավականին վաղուց գիտեի, որ այսօր եմ ելույթ ունենալու, եւ այնքան արագ էին փոխվում իրադարձությունը, որ չէի կարողանում այդ ժամանակին բնորոշ իրադարձությունները դնել, որը որ կլիներ ավելի համապատասխան այս իրավիճակին։ Ասեմ, որ արդեն նույն թեմայով խոսեց նաեւ Լաուրա Բադասարյանը, իրադարձությունները այնքան արագ են ծավալվում, որ դրանց շուրջ արձագանքները մինչև փորձում ես պարզել, հավաստի են թե ոչ, արդեն ուրիշ բան է, արդեն նոր իրադարձություններ են գալիս, դրա համար միտումնավոր է արվում, դա իրականում միտումնավոր է արվում, ես ձեզ ասեմ, որ դուք իմանաք, որովհետև ինֆորմացիոն այդ անդադար հոսքեր, այդ մեծ ծավալի հոսքեր ստեղծում են մարդու գիտակցության 3 հիմնական հիմնախնդիր. գիտակցության հատվածայնացում, ֆրագմենտավորում, այսինքն որպեսզի դուք պատկերացնեք, եթե ասենք մոտավորապես նախորդ դարում կամ 18-րդ դարում, հա, մարդու գիտակցությունը այդպես գեղեցիկ դարակներ, ինչ որ կարող է, ինչ որ մի գիրքը թարս տեղեր դրած կամ ինչ որ շփոթել էր, ճիշտ չեր ընկալել, սխալ էր մի քիչ դասավորված դարակներ, բայց կային այդ դարակները։ Այսօր մարդկանց գիտակցություն դա ասենց մի հատ մեծ ահռելի սովետի ժամանակ ամենամեծ արկղները սառնարանների կամ գունավոր հեռուստացույցների արկղներն են, այտենց մի հատ մեծ արկղ, հա, մեր գիտակցությունը, ու մեջը մի 17 տեսակի 300 քառանոց puzzle-ների հատիկներ արածած, ու այսինքն լավ խառնված, ու ձեզ ասում են, դե հավաքեք այս puzzle-ները, ու չեն տալիս նկարը, որով դուք պիտի հավաքեք։ Այսպիսի իրավիճակա, որտեղ մենք չենք հասնում հասկանանք շատ իրադարձությունների պատճառը, հետևանքային կապերը, շատ իրադարձությունների հետևանքները մեզ համար,
դրա արդյունքում ստեղծվում է աշխարհի միասնական պատկերի կորուստ։ Հիմա դուք պատկերացնու եք աշխարհը ինչպիսին է։ 18-րդ դարի մարդու համար աշխարհը ոնց էիք ասում, մենակ մենք ենք եւ Ավստրիան, ու մեկ էլ Ամերիկան, ճիշտ էր։ Տենց էր, մոտավորապես այդպես էր։ Երբ Բևեռային աշխարհը շատ հասկանալի էր, եւ ընդհանրապես դիխոտոմիկ սխեմայով ապրելը, սև, սպիտակ, լավ, վատ, հարուստ, աղքատ, նույնիսկ 20-րդ դարի սկզբին, հա, կապիտալիստ եւ շահագործվող, հետո աշխատավոր եւ կապիտալիստ, հա, այդ շատ հստակ սենց բաշխված երևում էր թշնամի յուրային եւ այդ ամեն ինչը աշխատող process-ն է։ Հիմա դա չկա։ Իսկ ինչ է լինում արդյունքում։ Այս ամենը արվում է մենակ մի նպատակի համար։ Այս երկու իրավիճակը, երկու հիմնախնդիր բերում են նրան, որ մարդիկ դառնում են ավելի զգայուն եւ ավելի շնորհակալ ընկալելու ստեղծված կարծրատիպեր։ Այսինքն, ձևավորվում է կարծրատիպացված մտածողություն։ Պատկերացնում եք, չէ՞, ժողովուրդ։ Գարիս են ձեզ ասում են, դե չես կարողանում այդ 17 տեսակ puzzle-ը հավաքես, ուրեմն ասենց կապուտները կապուտների հետ հավաքի, դեղիները դեղիների հետ։ Դու ասում ես, վայ, շնորհակալություն, գոնե ինչ որ մի ալգորիթմ տվեցիք, ես այդ պրիզմայով հասկանամ։ Ես այդ պրիզմայով գոնե կողմնորոշվում ես արքի մեջից, աղբը ինչ անեմ։ Ու ցանկացած բան եք տենց ընդունելու։ Lady Gaga-ի կլիպից ոչ միայն Պուտինն է ամեն ինչում մեղավորը, մինչև սաղ Բրիտանիանա, մինչև ընդունելու եք, որով հետև չի կարող մարդանորոշության մեջ ապրի։ Մարդու ամենառաջնային բնազների մեջ այդ որոշակիությունն է կյանքի, անվտանգության, նրա անվտանգության, եթե ես չգիտեմ բաղը ինչ է լինելու, կամ եթե ես չգիտեմ ոդկս այստեղ դնեմ ընկնելու եմ թե չէ, ես չեմ ապրելու։ Դա իմ ինքնապահպանման ռեֆլեքսի հիմքում անցած։ Ու հիմա մենք նստած ասում ենք, «Էլով ինձ կհուշի, ինչ հա կատարվում էս աշխարհում»։ Ու շատ զգայուն ենք դառնում, էլի եմ կրկնում, Lady Gaga-ից մինչև, հա, այս վերջին մի հատ կլիպը լր, չէ՞, այս վերջերս։ Մինչև այդ հոլովակի, մի բախտագուշակների, քաղաքական վերլուծաբանների, քարոշչության տարբեր ձևաչափերի, սրա համար։ Հիմա այդ քարոշչության հնարքների կամ այդ դիսկուրսի կառավարման ձևերից մեկը, ես ներողություն եմ խնդրում, մեկ վարկյան, էլ մեկ վարկյան։ Մենք մեր փիսիկին ենք այսօր թեթև վիրահատել, ցենց կողքս էր։ Մի վարկյան հետևեմ, տեսնեմ ուրա գնում կամ, այդ ներողություն եմ խնդրում։ Ներողություն եմ խնդրում, հազար ներողություն տեղավորեցի։ Երեք հիմնական գործիքները, որոնք այդ այսօրվա տեղեկատվական կառավարման հիմքում են, դա fake news-ն է։ Սա մի գերագույն գլխացավանք է, որից բողոքում են նույնիսկ ամենահզոր երկրների նախագահները։ Մենք հիշեք Տրամփի, նույն յուրաքանչյուր գրեթե ելույթ ավարտում էր fake news-երից բողոքներով։ Ստեղ մի հատ մեծ զավեշ տեղի ունեցավ,
մարդկանց թվում էր, թե երբ որ կստեղծվեն սոցիալական ցանցերը կամ առհասարակ համացանցը, կստեղծի հնարավորություն մարդկանց անմիջական աղբյուրից ստանալ տեղեկատվություն, որտեղ համացանցը, գիտեք, կրճատում է տարածությունը աղբյուրի եւ տեղեկատվության ընդունողի միջեւ, այսինքն դուք Տրամփի ելույթը կամ Տրամփի խոսքը կարող եք իմանալ հենց Տրամփից, դուք վարչապետի լայվը կարող եք տեսնել հենց իր էջից եւ Իրանից։ Բայց ստեղծվեց ավելի քան զավեշտալի մի պատմություն, համացանցը դարձավ կեղծ ինֆորմացիայի պարարտ դաշտ։ Ինֆորմացիայի, որը գրեթե ստուգել հնարավոր չէ, որովհետև ինֆորմացիան ստեղծվում է, տեղեկատվություն ստեղծվում է այլ տեղեկատվությամբ, իսկ համացանցը թույլ է տալիս քան ձևավորել ինֆոլոգեմներ, մինչև այս մի ֆեյքը դու ստուգում ես այն մի ֆեյքով եւ 3 անգամ ստուգելուց հետո տարբեր աղբյուրներով դա դառնում է իր բազմաթիվ անգամ կրկնված սուտը դառնում է ճշմարտություն։ Էնպես է, որ մեր քարոշչական դաշտն էլ զերծ չի ֆեյք նյուզերից, այնպես չի, որ մենք չունենք աղբյուրներ, որոնք հենց ֆեյք նյուզերի տարածման մեջ են մասնագիտանում, այնպես որ դաբրո պաշալովիչ բալշոյ միր դայլա մեզ վերաբերվում, դայլա մեզ մոտի։ Մյուսը, նույնիսկ չգիտեմ ոնց անվանեմ, ահա, այս մի տիրույթա, որը սովորաբար անգլերենում մի այլ վատբարովա կոչվում bullshit, ա, ռուսերենում կոչվում ասրաչ, մենք հայերեն տենց մի հատ շատ սիրում բար, շնորհիվ մի շատ պարկեշտ վարորդի անվանենք բոլոլա, սա այն դեպքն է, երբ որ ծավալվում է անիմաստ քննարկումներ եւ սկսում է ծամծնվել եւ քյուֆտայինը մասն ծեծվել մի հատ թեմա, որը թերևս եւ ուշադրության արժանի չէր լինի, եթե իր նպատակը չլիներ ավելի կարեւոր թեմաներից շեղել կամ շրջանառության մեջ դնել որոշակի քարոշչական թեզեր։ Վերջին բոլոլայ թեման, ինչպես Անուշիկը լավ օրինակ բերեց, հա, դա եւ բազմաթիվ գերիներ վերադարձնել չվերադարձնելու հարցն, մարդիկ աղյուսակներ էին նույնիսկ սարքել, որ նախագահի օրոքանի գերիին վերադարձել, հետո դարձել էր ստատուսների ֆլեշմոբի մի հատ գեղեցկագույն արշավ, մարդիկ գրում էին, որ այս վարչապետի օրոք ավելի շատ կորոնայից մարդ է բուժվել, քան երբևէ այլ նախագաներ նախկինների օրոք, ավելի շատ, չգիտեմ, ինչ է աղել, քան նախկին, այսինքն այս սերիան, երևի թե տեսել եք դուք էլ ձեր նյուզֆիդում, իմ նյուզֆիդը 2 օր է դրանով էր պայթում, ինչևէ, բոլորան մեր ամենասիրելի գործիքն է, հենց մեկ թվում է, որ մենք մասնագիտացել ենք սրա մեջ։ Թեպետ օրինակ, չգիտեմ, երևի թե անգլերեն ավելի քիչ եմ կարդում, պատճառը դա է, բայց ռուսական համացանցը, ռուսական սոցիալական ցանցերը բոլոր, սկսած Telegram-ից ավարտված կոնտակտից, մասնագիտացված են բոլորայության մեջ։ Իրանք նույնիսկ տենց արվեստ ունեն, հա, սրաչալոգիա, իրանք տենց սիրում են։ Մյուս հնարքը, որը շատ ակտիվ է կիրառվում ցանցերում, դա տրոլինգն է։ Մենք կասենք ծաղր է, որը մանիպուլյացիաներից մեկն է, հայերեն երևի դրան համարժեք, ոնց մենք ասում ենք ղժալը։ Այո, շատ ենք անում, ցանկացած իրադարձություն դառնում է տրոլինգի ենթակա։ Ավելին ես ասեմ, որ եթե են երկուսը ավելի բնորոշ էին այս իշխանությունների օրոք կիրառության, տեսեք, չեմ ասում իշխանության կողմից, խնդրում եմ դրան ուշադրություն դարձրեք, այս իշխանությունների օրոք կիրառության, ապա տրոլինգը երևի թե նախորդ ինչ համացանցը սկսել է ակտիվ օգտագործվել, տրոլինգը հետս հետ է մտել է հայկական այդ պրոպագանդայի գործիքակազմ։ Երևի թե ամենա հայտնի հաղթանակներից տրոլինգի եղել է 2013-ին բարևալուշնի ժամանակ տարաբնույթ պատկերները, մեմերը Վլադիմիր Գասպարյան, Ռաֆի Հովանեսյանի աղոթքների միասին աղոթելու, հիշում եք եւ դա Շուշան Պետրոսյանի շուրջ արված մեմեր էլ 2013-ի, այսինքն ինքը հին պատմություն է, ուզում դրանով ստա ցույց տամ։ Էլ չեմ ասում 2018-ից սկսած ինչքան տարբեր մեմեր են ստեղծվել, բայց տրոլինգը էլի մեր սիրած գործիքն է, շատ սիրած գործիքն է եւ շատ ակտիվ կիրառվում։ Ինչնա տրոլինգի իմաստը, դա եմ ուզում ասեմ, այնինչ ծիծաղելի է, վտանգավոր չի թվում, այնինչ ծիծաղելի է, լուրջ չի, ու ավելին, եթե մենք միասին նույն բանի վրա ծիծաղում ենք, դա ստեղծում է կեղծ պսևդոմիասնականության զգացում,
Եթե նկատել եք, արևմուտքում կա այդ ավանդույթը, ցանկացած հանրային ելույթ սկսում է ինքնա ծաղրանքով, ինքնա մարդ ինքը իր վրա միած ինչ-որ post-ը բռնում, միած իրար հետ ծիծաղում են, հա։ Այդ միասնականությունը դահլիճի այդ միասնականության զգացում ստեղծելու համար է արվում ռետորական արվեստի տեխնիկա։ Սենց փոքրիկ մի բան, որը համացանցում այդ псևդոմիասնականությունը ամրապնդումը, հա, ու դուք միասին ղժում եք ինչ-որ մի բանի վրա, այտենց մենք բոլորս միասին, թեմա լինի ղժանք, հա, մոտավորապես, ու շատ բաներ չեն լրջանում հենց դրա պատճառով, շատ բաներ ուղակի ջրվում են դիսկուրսում, տրոլինգի միջոցով։ Հիմա ես ուղակի հիմա իմ տեղը նստած պատկերացնում, թե քանի օրինակ դուք ձեզ այն յուրաքանչյուրը հիշեց, որտեղ մենք այդ իրավիճակում ենք ապրում։ Լավ, կասեք դուք, բա ի՞նչ անենք։ Ասեմ ձեզ, որ դա հելա պլանավորված արվում, ասեմ ձեզ, որ, այսպես ասած, բայցի նիվիդիմո ֆրոնտը նստած են եւ բռնում են այդ իրավիճակները եւ մտածում են, թե ինչպես դրա վրա արձագանք են։ Դրա համար, եթե դուք քաղաքական PR-ում եք, ես չեմ ուզում այդ ամենը PR անվանել, որտեղ սա իրականում քարոշչություն է։ Եթե դուք քաղաքական քարոշչական դաշտում եք, դուք պետք է պատրաստ լինեք 7-24 ռեժիմի նույնիսկ վարկյաններով արձագանքելու, որովհետև բաց թողած ժամանակը երբեք հետ չես բերում։ Ոնց է, եթե տեսել եք ցանկացած լրատվական կայք, ինքը վարկյաններով է նյուզերը փոխում, ու դուք պետք է հասցնեք այդ բլոկը պահեք, ինքներդ հարցակվեք եւ այլն։ Շատ հետաքրքիր է, շատ դրայվով է, շատ դինամիկա։ Ուղղակի ամեն մարդու բան չի, որովհետև էթիկայի մասին այստեղ ոչ մի խոսք լինել չի կարող։ Ամեն մարդ այդ ընտրությունն ինքն է կատարում, իսկ քաղաքականությունը դա մի ոլորտ է, որտեղ նպատակը արդարացնում է միջոցին։ Այստեղ պիտի ասեմ ավախ եւ հեճուկս։ Լավ։ Ինչպես ենք պլանավորում մենք տեղեկատվության կառավարումը։ Նախ եկեք պայմանավորենք, որ սա նախագիծ է, պրոյեկտ է։ Դուք ունեք նպատակ, որին պիտի հասնեք։ Իրականում այդպես է, դուք չեք կարող ուղակի հաղորդակցվել։ Չի լինում ուղակի հաղորդակցություն, որտեղ ցանկացած հաղորդակցության սխեմայում կա հաղորդակցության նպատակի պայմանը։ Եթե դուք ունեք հաղորդակցվելու նպատակ, եթե դուք ունեք, իսկ նպատակը ի՞նչ է, ժողովուրդ, հրահանգ, որ ուղղված է արդյունքին։ Ձևավորել, վերջում դուք պիտի ունենաք ձևավորված ինչ-որ մի բան, բարելավել իմիջը, ավարտին դուք պետք է ունենաք բարելավված իմիջ, բարձրացնեք տեղեկացվածների քանակը, արդյունքում պիտի ունենաք, պիտի ասենք տիպաբանեք SS լսարան, արդյունքում պիտի ունենաք տիպաբանված լսարան, չի լինում այլ կերպ։ Ես հասկանում եմ, որ մենք հայերով շատ սիրում ենք սկսենք ապատոմ կակ պալուչիցը, բայց իրականում գործողությունները ենթադրում են նպատակ, կարճաժամկետ, երկարաժամկետ, բայց ենթադրում են նպատակ։ Իսկ նպատակն էլ օթից չի ծնվում, դրա համար ցանկացած նախագիծ մենք սկսում ենք իրավիճակի վերլուծությունից։ Եթե առաջ իրավիճակի վերլուծության փուլում, սա կոչվում է PR-աշավի 6 փուլանոց պլան, ամենահայտնին այս բոլոր փուլերը ստեղծության իրենցից ներկայացնում են ցանկացած PR առաջարկ, որը PR մասնագետը ներկայացնում է իր պատվիրատուների, կամ եթե չի ունենում նույնիսկ պատվիրատու կամ չի ներկայացնում, ինքը իր համար է կազմում, որպեսզի հետո այդ բիճկաներով իմանա ամեն քայլը ինչպես կատարեց։ Ամենատարածվածն է, ամենաընդունվածն է, ամենակիրառելին է ինքը պլանը։ Շատ նման է project management-ի պլանին ու փուլերին, որտեղ ոչ այնինչ է, քան նախագիծ։ Հիմա եկեք գնանք այս փուլերով ու հասկանանք, հա։ Եթե իրավիճակի վերլուծության փուլում, օրինակ ես Վիկայից մոտ, երբ Վիկան մի հատ շատ լավ դասընթացի է մասնակցում, երբ մենք ներկայացնում ենք, ես խոսում եմ SWOT-ից, եւ ասում եմ, որ անպայման պետք է անել SWOT վերլուծություն, պարտադիր պետք է անել SWOT վերլուծություն, որ դուք հասկանաք ձեր առաջարկի, ձեր նախագծի ուժեղ կողմերը, թույլ կողմերը, անպայման հասկանաք բոլոր այն հնարավորությունները, ռիսկերը, որոնք այսօր կան հասարակությունում։ Իսկ ի՞նչն է բոլ այսօր հասարակությունում, թե հնարավորությունները, թե ռիսկերը։ Բայց այսօր ես երբեք չեմ կանգնի մենակ սվոտը բացած, ես մանրանամ սվոտի վրա, թե դուք սվոտից տեղյակ եք երեխեք։
Տեղակեմ Տիկին Մելքոնյան, ճիշտնացած մենք համասարանական շրջանակներում գրում ենք սոտ վերլուծություններ։ Պիտի որ էլի։ Բավականին հաջող ստացվում։ Հա։ Մենակ Վարդանն է, մեր ուժեղ կողմեր, սպառնալիքներ ու հնարավորություններ։ Այո, այո։ Նարավորներ եւ ռիսկեր։ Հուսամ որ տեղյակ եք ժամանակ չվատնենք, ուղղակի ասեմ, որ այսօր ես երբևիցե թույլ չեմ տա ոչ մեկին, լինի դա ուսանողը կամ դասընթացի ժամանակում կնդիրը, այս իրավիճակի պայմաններում կանգ առնել միայն սվոտի վրա։ Որովհետև իրավիճակը այնքան արագ է փոփոխվում, որ առանց իրավիճակից բխող գործոնների ճանաչելուց հնարավոր չէ նպատակ առաջադրել։ Դրա համար բացի սվոտից մենք պարտադիր պետք է անենք պեստ կամ պեստել վերլուծություն։ Պեստ կամ պեստել վերլուծությունը դարտակին աշխարի գործոնների ձեր նախագծի վրա հավանականությամբ ազդող գործոնների վերլուծությունն է։ Քաղաքական գործոնների political, տնտեսական գործոնների economical, սոցիալական գործոնների, ինչ այսօր Հայաստանում դուք չեք կարող դրանից վերանալ, եւ technological գործոնների, որը տեխնոլոգիական, որը այսօր ասենք այդ նույն համացանցն է, այդ բոլոր նույն հնարավորություններն են, հա, որ տեխնիկական, տեխնոլոգիական, որը ոչ որ ձեր կոմունիկացիան պայմանավորելու է։ Բայց Հայաստանը մի երկիր է, որտեղ չես կարող միայն պեստով նույնիսկ սահմանափակվել։ Այսինքն մեր վերլուծությունը շատ դեպքերում դառնում է պեստել։ Շրջակա միջավայրի ecological կամ environmental, այսինքն եթե քո նայ էկոլոգիայի հետ կապ չունի, գոնե քո շրջապատիտ ազդեցությունը պետք է հասկանաս, կոնտեքստիտ ազդեցությունը եւ իրավական, որը երևի ամենաանտեսվածն է ամեն ամբողջ իրավիճակում, բայց չենք կարող դրանից վերանալ։ Հատկապես եթե մեր արշավը կամ մեր նախագիծը քաղաքական կոմունիկացիան վերաբերում, գործոնների հաշվի չառնելը բերելու է լրջագույն զախողման։ Եթե առաջ կարելի էր սահմանափակվել մի փոքրիկ desk research-ով, հա, հասկանալով մեդիան ինչա գրում, կամ մի երկու ֆոկուս խումբ անել տարբեր լսարանի հետ, հասկանալով հասարակությունը ինչ է կարծում, ինչ է մտածում եւ առաջադրել նպատակներ, գնալ դեպի նպատակներ, այսօր իրավիճակը ավելի բարդանում է, որովհետեւ մենք երբեք չենք կարող ասել, հա, այլ հավասար պայմաններում։ Այսօր մենք ունենք իրավիճակ, որ այլ հավասար պայմաններում է։ Այսօր պայմանները այլ են, քան մինչև վարչապետի հայտարարությունը, վաղը կլինեն այլ, մյուս օրը կլինեն լրիվ այլ։ Այսինքն մենք այս ամենը պիտի գնահատենք։ Այսինքն նույն Ռուսաստանի դեպքերից հետո վաղը մենք լրիվ այլ իրականության մեջ ենք։ Ու մենք դա պիտի գիտակցենք ու հասկանանք։ Արդեն լուծ ելնելով հենց ձեր կարտիկներից էլ ինքնը գիտակցում եւ հասկանում է։ Երբ որ մենք ունենք պատկերը սվոտ վերլուծության, մենք ինչ ենք, ամեզ ինչ ա մնում ժողովուրդ։ Մեզ մնում ա ուղղակի նպատակներ ցենց կերպով սահմանել։ Խոսել մեր առավելությունների մասին, պատմել մեր թերությունների մասին, բացատրել դրանք, կամ դրանք ներկայացնել որպես առավելություն, օրինակ մենք ունենք երիտասարդ կադրեր, որոնք այդքան էլ հմուտ չեն, պատմենք նրա մասին, որ իրանք երիտասարդ են, սովորել են, ձգտում, փորձ կհավաքեն, բայց քանի որ երիտասարդ են, չեն հասցրել փչանալ, կորումպացված չեն, այսինքն մենք տալիս ենք մեր թերության որոշակի բացատրություն եւ ներկայացնենք այն որպես առավելություն։ Մենք օգտագործում ենք հասարակությունից եկող հնարավորությունները, որոնք կարող են լինել բազմաթիվ եւ բազմապիսի։ Օրինակ նույնիսկ այն վատ իրավիճակը, կորոնավիրուսի պայմանները կարող են լինել կոմունիկացիայի համար ամենապարարտ եւ բեղմնավոր հնարավորությունը, որովհետեւ մարքեթինգ, մարքեթինգի սպառման եւ այլնի վրա ուշադրություն չեր դարձնում, ավելի շատ տանն են նստած եւ ավելի շատ են ինֆորմացիա կլանում, դրա համար դու ավելի մեծ հնարավորություններ ունես նույն ընդհանրը ավելի էժան սոցիալական ցանցերով իրանց տեղեկատվություն հասցնելու։ Կամ եթե при прочих равных условиях, ասենք 2019-ին, 18-ին իրանք ավելի կարճ ինֆորմացիաներ են սիրում ստանալ, հիմա իրանք ավելի շատ ժամանակ ունեն երկար տեքստեր կարդալու։ Կամ այս հետպատերազմյան process-ը, քանի որ իրանք տեղյակ չեն եղել, վերլուծություններ չեն ծիսել, ավելի մեծ հակվածություն է ստեղծում երկար վերլուծություններ կարդալու։ Քանի որ դու ինքդ խառնաշփոթված ես ու չգիտես վաղը ինչ է լինելու, դու ավելի հակված ես վերլուծական միտք ընկալելու։ Այն ինչ օրինակի համար, ասենք 4-5 ամիս առաջ թվում էր ուղղակի անիրական։
Եվ իհարկե ռիսկերը, ռիսկերը, որ դու այսօր կանես մի քայլ, կդնես երկարաժամկետ նպատակ, որը որ կարող է Աստված մի առաջ չէ ինչ-որ մի իրավիճակով, իրադարձությամբ հոդս թնդել, անիրական դառնալ, դառնալ անիրականալի, իսկ ոչ թե անիրական, կամ նախասիրությունները, պրիորիտետները փոխվեն էլի շատ արագ ու դու ստիպված լինես փոփոխելու իրավիճակը։ Կամ այն ինչ որ դու այսօր որպես ռիսկ կանվանես թեժ մրցակցություն, վաղը մեկ էլ կտեսնես, որ քո մրցակիցները բոլորը փակել են իրենց բիզնեսները։ Կամ դու կկոչես թեժ մրցակցություն, իսկ վաղը կպարզվի, որ նոր ալիքա, աստված մի ասաց, թե կորոնայի եւ էլի խիստ լոկդաունը, եւ այդ բիզնեսները ուղակի չեն գործի։ Եվ այլն եւ այլն, հա, հազար ու մի բան կարող է լինել։ Դրա համար մենք այս ամեն ինչը անում ենք այսօրվա օրով ավելի կարճաժամկետ ստրատեգիաների առումով։ Հետո մենք առաջադրում ենք մեր նպատակները։ Եթե դուք գիտեք SWOT-ն ինչա, հուսամ գիտեք, որ նպատակների սահմանումը նույնպես արվում է smart սխեմայով, եւ smart սխեման նույնպես project management-ում շատ լայնորեն կիրառվող նպատակների սահմանման բանաձև է, այսպես ասենք, եւ այս առումով մեր նպատակները պետք է լինեն հստակ, շատ պարզ եւ հստակ, ինչը որ էլի հայը պաչի մոտը չի սիրում անել, չէ՞ մշակույթա, գիտեք, մենք նպատակներ չենք սիրում դնել։ Ու ես դա նկատում եմ սկսած դպրոցական տարիքից, վերջացրած է ուսանողների հետ շատ ու շատ եմ շփվում։ Երբ որ ես ասում եմ, ես ամեն ամանոր գրում եմ 10 կետից նպատակներ ու հետո փակում եմ ու հետո մի տարի ձգտում եմ դեպի դրանց, ինձ նույնիսկ ծաղրում են։ Դե լավ, տիպա ապրի։ Այսինքն նպատակով ապրելը ավելի բարդ է ապրել, իսկ առանց նպատակի ապրել ավելի հեշտ է։ Երևի տենց են գնում։ Ինչ է սա նշանակում, հա, հստակ նպատակ, ժողովուրդ։ Հստակ նպատակը պետք է անպայման միտված լինի չափելի արդյունքի։ Իմ ամենասիրելի օրինակն է, եթե դուք գնում եք խանութ, չունեք հաց, պետք է հաց առնեք ու գնում եք խանութ, եթե դուք նույնիսկ խանութից դուրս գալուց գնում եք 4-5 հատ ձմերուկ, 15 կիլո միս կամ 3 սենյականոց բնակարան, դուք մեկը հաց չեք գնել, դուք ձեր նպատակին չեք հասել։ Նպատակը անպայման պիտի ունենա հստակ արդյունք, եւ օրինակի համար լինի ոչ ամորֆ ձևակերպված։ Շատ դեպքերում նույն մենք փիաշիկներս տեսնում ենք նպատակ ճանաչելի դարձնել այս ինչ երևույթը մարդկանց շրջան։ Ինչ է նշանակում ճանաչելի, տեսնելուց բարևեն, անունը կարդացնում, «Ա, ես գիտեմ ես ով եմ»։ Թե երբ որ քեզ հարցնեն ինչ կուսակցություններ գիտեք, առաջին երրյակում ասեն այդ կուսակցության անունը։ Որն է ճանաչելիության չափը։ Եթե ասում ենք դարձնել, ավելացնել այս քաղաքական գործչի հետևորդների քանակը կամ չեմ համակրողների թիվը, ի՞նչ է սա նշանակում։ Լայքողների, լայվը դիտողների, թե անվերապահ, ի՞նչ եմ անում, աջակցողների, թե դեմքին ժպտացողների, որն է նշանակում, հա, հետ համակրողների թիվ ավելացնելը։ Ինքը պիտի լինի էլի հստակ ձևակերպած։ Սովորաբար թվերով ենք ձևակերպում, ռեյտինգը մինչև արշավ այսքան է, ռեյտինգը արշավից հետո պիտի լինի այսքան։ Դուք կարող եք իսկ ապահովագրելու համար ձեզ ավելի քիչ ասեք, քան թե ձգտում եք եւ ավելի մեծը բերեք, բայց դուք պիտի թվով խոսեք։ Այսօր ռեյտինգը 30% է, արշավից հետո լինի 55% օրինակի համար։ Սա արդեն հստակ նպատակի ձևակերպման ձև է։ Կամ ասում ենք բազմազանեցնել կոմունիկացիաների հարթակները, ի՞նչ է սա նշանակում։ Եթե մինչև այդ դու ունես հարթակ, մենակ Facebook-ում, հիմա ստեղծում ես կայք, ունես Instagram, ունես Twitter, ունես Telegram, ունես, չգիտեմ, ի՞նչ, այս երևում է, որտեվ դու թվերով կարող ես ասել, ես արդեն կամ ես հարթակում ես ես։ Ավելացնել դրական publication-ների թիվը։ Չափելի է, չափելի է, հստակ երևում է։ Չափելիությունը հստակ նպատակի ամենակարևոր ինդիկատորն է։ Բայց չափելիության հետ էլ ունենք խնդիր։ Ու այս օրինակն եմ սիրում վերել։ Նայեք, եթե ես ասում եմ, որ ես ուզում եմ լինեմ հարուստ, դա հստակ նպատակ չի, որովհետև բոլորս ունենք մեր պատկերացումները հարուստ լինելը ինչ է նշանակում։ Բայց եթե որ ես ասում եմ, ուզում եմ ունենալ կենտրոնում 3 սենյականոց բնակարան, ուզում եմ ունենալ
միջինից բարձր աշխատավարձ եւ ամեն ամառ հանգստանալ ծովափնյա որևիցե արտասահմանյան երկրում։ Հստակա նպատակս ժողովուրդ։ Ասեք։ Ահա, հստակա իհարկե։ Հա, որ։ Իսկ չկա տարբերություն իմ 3 սենյակը քանի քառակուսի է։ Որտեղ է գտնվում իմ կարծիքով 360 Տաշիրի հետևն է գտնվում բարձրագույն կենտրոնում է գտնվում թե Կասկադում քարե շենքում այո կամ հաստատ որոնք չունեն ընթարացած կամ ես ունեմ 1998 թվականի Opel Astra եւ 2003-ի Volkswagen Golf թե ունեմ 2019-ի Porsche Panamera եւ 2020-ի Maserati Jeep հա չկա տարբերություն կամ ես հանգստանում եմ Կոբուլեցիում, թե ես հանգստանում եմ Սեյշելներում։ Չկա տարբերություն արդյոք, ես ստանում եմ 280,000 դրամ, որը ի դեպ էլի միջին աշխատավարձից բարձր է, թե ստանում եմ 28 միլիոն դրամ։ Օյ Գոսպդի, Աստվածան, խնդրում եմ, էլի։ Կոնե մի ամիս ավելի չեմ ուզում։ Այսինքն, եթե ես չափելիություն եմ դնում, ես իրական չափելիություն եմ դնում։ Լա։ Իմ նպատակը անպայման պետք է լինի հասանելի։ Ոնա 28 միլիոն ամսական աշխատավարձ իմ համար անհասանելի է։ Իմ մասնագիտության, իմ աշխատավայրի, իմ շրջապատի եւ իմ, չգիտեմ, սկզբունքների։ Ոչ մի արաբական շեխ կա տենց քարտուղարություն, որպես քարտուղարուի չի ընդունի կամ չի ընկնության չի առնի։ Իր ինքը իմ համար չի, հա։ Ես շատ բաներ չեմ անի հանուն այդ գումարի։ Մենք պիտի հասկանանք դա մեր համար իրականանալի է, թե չէ, հասանելի է, թե չէ։ Օրինակ, եթե մեր քաղաքական գործիչ ունի մինուս 5 ռեյտինգ, ինքը չի կարող ընտրվել պարլամենտ պլյուս 10-ով, պլյուս 10 ռեյտինգով։ Մաքսիմում, ասենք, մենք իրեն, եթե դաշինք լինի, 5%-ը կամ 7%-ը խոստանանք։ Որովհետև այդ կարճ ժամանակում բարձրացնել ռեյտինգը այդքան ուղղակի անհնար է կլինի, եթե իհարկե տարբեր խառնակցություններ չարվեն նախընտրական կամ ընտրական փուլում։ Մեր նպատակները պետք է լինեն իրատեսական, realistic, reasonable կամ relevant։ Պետք է համապատասխան լինեն այն իրավիճակին, մեր կարգավիճակին, մեր գործունեության ոլորտին եւ այլն եւ այլն, այսինքն ինքը տոնց ութից վերցրած կամ անիմաստ գործողություն չպիտի լինի եւ իհարկե ժամանակի մեջ պետք է լինի սահմանված, որտեվ կակտը հարստանալ ճիշտ տոլետ ոչ մեկից պետք չի պետք է մոտ ժամանակներում։ Դամար եկեք հստակ նպատակներ ունենք, բայց Times Bond-ը նաեւ նշանակում է, որ նպատակները պետք է լինեն երկարաժամկետ, կարճաժամկետ, այսինքն մենք հենց այս ուղղվածությամբ էլ գնում ենք տրողելով նպատակները, ունենալով մեկ մեծ երկարաժամկետ նպատակ եւ կարճաժամկետ տարբեր փուլերում իրականացվող նպատակներ։ Երկրորդ քայլը, որ մենք անում ենք պիարաշավը պլանավորելիս, մենք պետք է սահմանենք այն հասարակայնությունը, այն հասցեատիրոջը, ում ուղղված է մեր կոմունիկացիան։ Շուրջ ցան նույնիսկ այն ամենաառորիական, առորիական կոմունիկացիան նման։ Մենք պիտի իմանանք մենք ում հետ ենք զրուցելու, որովհետև 5 տարեկան երեխա հետ մենք ալ կերպ ենք խոսելու, իսկ գիտությունների ակադեմիկոսի հետ ալ կերպ ենք զրուցելու, ճիշտ է, այլ թեմաներից, այլ բառապաշարով, այլ պայմաններում, նույնիսկ ալ կերպ հակնված։ Չէ՞։ Դրա համար մեզ շատ-շատ կարևոր է պատկերացնել հասարակայնությունը, նույնիսկ ավելի կարևոր, քան սահմանել նպատակները, որտեղ որ դու ճիշտ ես սահմանում քո հասարակայնությունը, քո նպատակները կարող են որոշակի փոփոխության ենթարկվել։ Այսինքն, օրինակի համար դու որոշում ես իրազեկել կորոնավիրուսի հետևանքների մասին, ու մտածում ես, որ մարդիկ չգիտեն կորոնավիրուսը, ինչ է, սկսում ես դրանից պատմել, բայց պարզվում է, որ հասարակայնությունը տեսպիսին է ու սենց տեղեկատվություն ունի, այս մի փուլը բաց ես թողնում, փոխվում է նպատակդ։ Ժորդ, ամենակարևոր քայլն է սա։ Ու ասեմ ձեզ, շատ-շատ process-ներ Հայաստանում ձախողվում են ուղղակի, որովհետև կոմունիկացիա տանողները չգիտեն ով է իրանց
հաղորդակցություն ընդունողը։ Մենք օրինակի համար, այսպես ասած, բարձրագույն կրթությամբ ինչ որ բաներ տեսած, ինչ որ ոլորտներում մասնագիտացած մարդիկ շատ հաճախ կարող ենք զարմանալ քաղաքական տարբեր թևերի գործիչների շատ պրիմիտիվ հայտարարությունների, չէ՞, զարմանք լավես, ո՞տեղն ա մեզ դրել, ինչի՞ ծա խոսում։ Բայց պարզվում է, որ կա հասարակության մի ստվար զանգված, որի համար դա օքեյ է, դա իրանն է, ինքը դա ուտում ա, ինքը դա մարսում ա, դա էր իրան պետք։ Հայ, մի հարց կարելի է Տիկին Մելքոնյան, եթե հնարավոր է, էլի իհարկե կներեք, որ ձեզ նկատում, ուղղակի մտքես եկա, քանի որ տեսեք, այ հիշում եմ, երբ այդ արաբական շեյխերը եկել են Երևանի քաղաքապետարան, ու այստեղ գնում էր այդ հիվանդանոցը բացելու այդ ծրագրի մասին շատ մեծ հայտարություններ, փաստորեն այդ ծրագիրը ձախողվեց միայն այն պատճառով, կամ առավել եւս ամենակարևորներից մեկը այն էր, որ շեյխերը կրում էին ջինսային հագուկապ, չէին ենթարկվում այդ հանդիպման դրես կոդին, կարելի ասել, այ ինչ է կարծում, արդյոք սա որոշակիորեն սպառնալիքա ներկայացնում, թե ուղղակի պետք է մենք հաշվի առնենք, թե ինչպես կարող է դա լինել եւ անցնել առաջ։ Ես կարող եմ հակնդեմ օրինակ բերել, որ նույն ռուսաստանյան դելեգացիայի այցը նույն Եգիպտոս ձախողվեց այն պատճառով, որ իրանք տեղյակ չէին, որ պետք է ձախ ձեռքով բարևեն ոչ թե աջ, եւ մեր դեսպանը հաջողեց իր բանակցություններում, որովհետև դրանից տեղյակ էր, որտեղ մասնագիտությամբ արևելագետ էր եւ այդ ամեն ինչից տեղյակ։ Այսինքն կան շատ փոքրիկ նրբերանգներ, նույնիսկ նայեք դուք ասում եք բավական լուրջ բան, մարդ եկել է լուրջ բանակցության խախտելով դրես կոդը, ի՞նչ է ստանում դիմացի մարդը, ի՞նչ մեսեջ է ստանում, ինքը լուրջ չի ընդունում ինձ։ Կարող է չափազանցված արձագանքը, որտեղ մտածում ես հիվանդանոց կառուցելու համար ինչ ասես կարելի է, ինչին ասես կարելի է գնալ, բայց ես մարդն եմ մտածում, եթե ինքս լուրջ չի ընդունում, ես չիմանամ որտեղ ինձ կգցի, կամ ինչի տեղ է դրել իմ երկիրը, որի մոտ եկել է սենց։ Այսինքն այստեղ պետք է շատ նյուանսների ճանոթ լինես։ Իրոք այդպես է։ Իսկ իմ վերած օրինակի մեջ ամենաբանը ինչա, որ շատ ամենամեծ խնդիրը կոմունիկացիա վարողի, դա այն է, որ ինքը ընկնում է իր եսի թակարդի մեջ։ Մենք մեր բառապաշարում մեր գիտության մեջ, PR-ի մեջ կամ կոմունիկատիվիստիկայի մեջ, դա անվանում ենք եսի թակարդներ։ Երբ որ քեզ սկսում է թվալ, որ քո դիմացինը քո նման է իրականություն ընկալում, հիմա ասեք, վերջին, նո լավ, չասեմ 3 տարում, 1 տարվա մեջ քանի անգամ եք դուք ձեզ բռնացրել նրա վրա, որ լիքը մարդ կա, որ իրականությունը ըստ էս քիչ են, էս ո՞նց են մտածում, սա ձեր մոտ չի եղել, ո՞նց կարելի է սենց անցալ, ահա, ու մենք բացահայտում ենք հասարակության շերտեր, շերտեր մեկը չէ, մի հոգի չէ, շերտեր, որոնք մեզնից էլ շատ են, մեր նման անկալողներից էլ շատ են, որոնք այլ կերպ են մտածում, ու դա ճիշտ է, դա տենց պիտի լինի, դուրս եկեք ձեր թակարդից, շնորհ, նույնիսկ ձեր Facebook-յան newsfeed-ից դուրս եկեք, որովհետև ալգորիթմները ձեզ ձեր նմանների հետ են նմանացնում, ձեր շփվելու շրջապատը ձեր նմաններին է ձեզ մոտեցնում, բայց մարդիկ շատ տարբեր են, շատ, ճիշտ է, իրանց էլ է կարելի կառավարել, որտեղ այդ խմբավորումներն էլ եւ սեգմենտավորում անելն էլ ունի իր արվեստը։ Ես ունեմ մի օրինակ, կարող եմ վերել այդ ձեր ասածից։ Այ եթե մենք նկատում ենք, օրինակ միջազգային մեր զվարթնոցի միջազգային օթանավակայանում գրեթե երբեք չենք հանդիպի ուղևորների, ովքեր որ օրինակ կբացեն իրենց ուղեբեռը կամ իրենց այդ քնելու համար հարմարեցված որոշակի բաներ եւ կպարկեն ուղղակի օթանավակայանում հատակին, իսկ օրինակ տարբեր միջազգային օթանավակայաններում մենք ականատես ենք լինում եւ սկզբնական շրջանում դա զարմանալի է մեզ թվում եւ որոշակիորեն հասկանում ենք ինչպես լեսա, բայց հետագայում երբ արդեն ունենում ես թռիչքներ, ունենում ես տարբեր լեսակի միջազգային այցելություններ, արդեն հասկանում ես, որ դա սովորական է եւ մեկի համար ընդունելի է, մյուսի համար հնարավոր է որոշակի թակարդ լինի, այ ձեր ասածը շատ համամիտ է, հենց այս օրինակը։ Չենք ընկնում մենք մեր եսի թակարդի մեջ, որովհետեւ դա ձախողման ամենահստակ ձևն է։ Դրա համար տեքստերն է գրում ենք ոչ թե մեր ընթերցման համար, այլ նայում ենք մեր տեքստերին այդ տեքստերը անկալողի աչքերով, ինքը ինչ կհասկանա։
շատ դեպքում ենք ասում ենք, այս սրա մեջ չկա հավելումներ եւ անտիբիոտիկներ։ Հենց դու դա ասում ես, մարդը սկսում է մտածել, որ այ կա հավելումներ եւ անտիբիոտիկներ։ Դու ես իրան հուշե, որ ինքը կարա տենց մտածի։ Հա՞։ Հիշում եք, ես չգիտեմ դուք դիտել եք այդ ֆիլմը թե չէ, բայց Վիկ ջան, երևի խնդրեմ անուշ Չիկ ջան, խնդրեմ, էջի վրա դնեք այդ ֆիլմը։ Այդ ֆիլմը ձեզ շատ-շատ պետք կգա։ Ֆիլմը կոչվում է Wake the Dog։ Նկարահանվել է 90-ականներին եւ ամբողջությամբ քարոշչության մասին է։ Անտեղ ինչ է ասում, ասում է, այս հանդիպման ժամանակ այս ուղաթիռի մասին ոչ մի խոսք չի գնացել։ Բայց հետո ամբողջ լրահոսը խոսում է այդ ուղաթիռի մասին։ Ո՞վ է դա նշեցնեք անունը։ Wake the Dog։ Ռոբերտ Դե Նիրոն է խաղում եւ Դասթին Հոֆմանը, ինքը շեդևրը։ Ասեմ ձեզ, որ քաղաքական PR մասնագետները նույնիսկ բողոքել են ընդդեմ այդ ֆիլմի, ասելով, որ մասնագիտական բոլոր գաղտնիքները ի ցույց են դրվել։ Ես ինձ հիմա կտեղադրեմ կներեք։ Իմիջած հիմա որ նայեք, ձեզ կթվա, որ դուք այսօրվա մասին եք նայում։ PR մասնագետների սեղանի գիրքա սա, բոլոր աշխարհում բոլոր բուհերը, որտեղ PR-ը ուսումնասիրվում, այս ֆիլմը պարտադիր դիտման համար է։ Քաղաքագետներն է պետք այս ֆիլմը օրենքով դիտած լինեն, որովհետև ինքը շատ այնպես շատ մասնագիտական է։ Լավ։ Ինչ է իրենից ներկայացնում հասարակայնությունը։ Հասարակայնությունը դրանք մարդիկ են, ովքեր գտնվում են նույն խնդրահարույց իրավիճակում, հասկանում են, ընկալում են իրանց իրավիճակը եւ փնտրում են ելքեր դրանից։ Օրինակ, ես գիտեմ, որ ես ունեմ հագուստ սպիտակեցնելու խնդիր։ Ես գիտակցում եմ, որ օձիկները պետք է սպիտակեցնեն։ Եվ փնտրում թե ոնց դա կարելի անել, եւ այդ պահին գալիս է Արիելը, եւ ինձ դա առաջարկում է։ Ես ունեմ, ասենք, պատուհանագոքին ծաղիկներ, ես հասկանում եմ, որ դրանց պետք է խնամել, պետք է պարատանյութ գնել, պետք է չգիտեմ ինչ անել, փորձում եմ հասկանալ ինչպես դա անել, եւ այդ պահին գտնվում եմ, ասենք, չգիտեմ, ես իմինչ կանաչ այգի գործակալություն եմ, գալիս է ինձ առաջարկում։ Ես ունեմ փիսիկ, որը, չգիտեմ, մեր տան ամենագլխավորն է բոլոր անդամներից, եւ ասենք որպես սկատու պահող մարդ ունեմ այլ հետաքրքրություններ, այլ խնդիրներ, քան ձեզանից շատեր, ովքեր ունեն շուն են պահում։ Հա? Եվ ես հետ ինձ գալիս է առաջարկով լրիվ ուրիշ խմբեր, ուրիշ խանութներ, ուրիշ ապրանքներ։ Եթե ես չեմ հետաքրքրվում Սիրիայի դեպքերով, ես չեմ հետևում Սիրիայի դեպքերին։ Եթե ինձ չի հետաքրքրում ներքին քաղաքականությունը, այլ հետաքրքրում է Lady Gaga-ի նոր կլիպը, ես չեմ հետևում ներքին քաղաքականության, ես հետևում եմ Lady Gaga-ի արվեստին, մոտավորապես այսպես։ Եթե մենք ճիշտ ենք ուզում տրոհած լինենք մեր թիրախային լսարանները, նայեք, հասարակայնությունը ինքը շատ ամորֆ է, շատ վերացական։ Շատ մարդիկ, որոնց մենք նույն սեր տարի կրթություն, բնակության վայր, եկամուտ, ինչ ինչքան խարակտերիստիկանով ենք հավաքենք, մենք իրանք այդ խարակտերիստիկաների հիմքի վրա բաժանում ենք տարբեր խմբերի, որովհետև կոմունիկացիան այդպես ավելի ձյուրին է դառնում, որտեղ դու նույն բանը չես կարող ասել եւ 90 տարեկանին եւ ասենք 18 տարեկանին, նույն ոճով չես ասի դա, նույն դրամաբանությամբ դա չես ասի, հա, մեկին նկարներ պիտի տաս, մեկին պիտի բարեր ասես, մեկին պիտի TV-ով խոսաս, մեկին պիտի Face-ով խոսաս։ Այդ ցախ տարբեր են, ջան, դու իրենց պետքա տրոհես տարբեր խմբերի։ Եթե մենք խոսում ենք քաղաքական կոմունիկացիայից, մենք խոսում ենք շատ ավելի քիչ խմբերի մասին, քան երբ խոսում ենք կոմերցիոն կոմունիկացիայից։ Կզարմանաք, բայց դա այդպես է։ Այսինքն սոցիալական բազան ինքը արդեն սահմանափակում է տալիս քաղաքական կոմունիկացիա, որտեղ համարվում է, որ նախ ընտրություններին մասնակցում են մարդիկ, որոնք չափահաս են եւ որոնք ունեն հաշվառում նշված երկրի ընտրություններում որոշումների ընդհանուր կայացումը որոշակի օրինաչափությունների է ենթարկվում, ամեն մի խումբ ունի իր ինֆլուենսերները եւ կարծիքի առաջատարները, դրա համար դու իրանց կարող ես որոշ առումներով տրոհես եւ տիպականացնես, հա, եւ ըստ էության մենք առաջարկում ենք առանձնացնել 6 հիմնական լսարան։ Հիմա դուք ասեք, բայց դուք այդտեղ 5-ն եք դերել։ Այո, 6 հիմնական թիրախային լսարան։ Ամենախոշոր ու կարևոր խմբերից մեկը դրանք երիտասարդներ։ Գիտեք, ինչն է շատ ու շատ հետաքրքիր, որ պատերնալիստական հասարակությունը, որը բնորոշ էր 20-րդ դարին, գրեթե ամբողջությամբ 20-րդ դարին, գիտեք,
որը բնորոշ էր X սերնդին, Y սերնդին, Z generation-ներով ամբողջությամբ փոխվել է։ Եթե առաջ ես այ պապային հարցնում ինք ու մեր ընտրելու ու հասկանալու, թե մենք ուր գնանք եւ քաղաքական ինչ դիրք որոշում զբաղեցնենք, այսօր իմ տղան ինքն է որոշում ու հələ կարող է գալ մեզ քարոզել։ Հոգուտ այս կամ այն ուժին։ Այսօր երիտասարդները դարձել են կրող եւ տանող ուժ։ Գիտեք, ես այն մարդն եմ, որ արդեն նո հաշվեք էլի 2001-ից դասավանդում եմ PR եւ իմ ամենա տարածված եւ սիրելի բոլորի կողմից տենց ընդունված հեղինակային առարկան քաղաքական PR ու քաղաքական image making-ն է։ Ես միշտ ասրեմ, երիտասարդները ամբողջ աշխարհում համարվում են քաղաքականապես ամենաակտիվ խումբը, բայց մեր երկրում երիտասարդությունը пассив է, իրանց պետք է բրթել, շարժել, համախմբել։ Մեր երիտասարդությունը չի հետաքրքրվում քաղաքականությամբ։ Հիմա ես ինչ պիտի ասեմ։ Վերջին, ну, չեմ ասի 3, որովհետև դա 3 չի, մի քիչ ավելի շուտ սկսվեց երևի թե 100 դրամից սկսեց քայլը եւ գնաց մինչեւ Էլեկտրիկ Երևան աճեց հետո Թավշյայով, երիտասարդությունը իրոք դարձավ կրող ուժ, տանող ուժ եւ Թավշյան չեր ունենա հաջողություն, եթե երիտասարդության այդքան մեծ եւ հզոր աջակցությունը չլիներ։ Եվ սա այսօր ամբողջ աշխարհում է։ Երիտասարդ մի հատ նայեք Նավալնեին ինչ արեցին։ Իրանք նույնիսկ երիտասարդ, իրանք նույնիսկ ուսանողության վրա չգնացին։ Իրանք արեցին ամենաանթույլատրելի բան, իրանք դպրոցականների վրա գնացին։ Իրանց քաղաքական կոմունիկացիա օջերի հիմնական հասցեատերը դպրոցականներն էին։ Հետ եթե հետևել եք գործընթացներին, դա կտեսնեք։ Երիտասարդություն տանող ուժ է այսօր, եւ ինչպես տարբեր երկրներում քաղաքական հեղաշրջումների, բեկումների, փոփոխությունների հիմքում ընկած երիտասարդական շարժումը, մենք այսօր չգիտեմ հպարտությամբ թե ցավով կարող ենք արձանագրել, ես միշտ հպարտանում եմ երիտասարդներ դասախոս եմ, կա՛կ տեյի խոչին լուբլու։ Հա, երիտասարդները իրոք տանող ուժ են, եւ կամ մի շատ լավ ասացված, ասում եմ, երիտասարդները մեր հասարակության 20%-ն են, բայց նրանք մեր ապագայի 100%-ն են։ Եկեք դրա մասին չմոռանանք։ Եվ եթե դուք մոռանում եք կոմունիկացիայի մասին երիտասարդների հետ, դուք կորցնում եք այդ տանող լոկոմոտիվը, որը կարող է բերել փոփոխություններ։ Մյուս խումբը, մյուս թիրախային լսարանը, որը շատ ու շատ կարևոր է, հատկապես տնտեսության թե շատ հզոր զարգացում ունեցող, թե գրեթե զարգացում չունեցող երկրներում, դա մասնավոր սեկտորն է։ Տնտեսապես զարգացված երկրներում մասնավոր սեկտորը արձագանքում է քաղաքական ուժերի ցանկացած տնտեսական առաջարկին, ու սովորաբար դա լինում է որոշակի հարկերի 0%-ի տատանման, այսպիսի հարկ, այսպիսի հարկով փոխարինման եւ այլն ձևաչափերով։ Մեր երկրում մասնավոր սեկտորը տնտեսության ողնաշարն է, որտեղ ստեղության ուրիշ բան չկա, եւ սա մի երկիր, որտեղ օլիգարխատն է մինչև այսօր շատ բաներ որոշում, օլիգարխիան է որոշում, իսկ օլիգարխիան ոչ այն ինչ իշխանության եւ տնտեսական էլիտայի սրտաճում։ Եթե այսօր մեր օլիգարխները զայլա չունեն, լավ եմ չէ ասում գրափարով, զայլա չունեն մտնել քաղաքականություն, իրանք միևնույնն է զբաղվում են ակտիվ լոբինգով։ Կուժ գնանա այս իրավիճակը, թե հակառակը կթուլանա, շատ բաներ կախված են այս 1 տարվա ճգնաժամային տնտեսության զարգացման իրավիճակներից եւ պետության դերից դրան։ Բայց մասնավոր սեկտորը իր վճռական խոսք ասող սեկտորն է Հայաստանում էլ։ Պետական սեկտոր։ Մյուս հատվածը եւ թիրախային խոշորագույն լսարանը, որը որ սովորաբար քվեարկում է կամ ձայն է տալիս կամ ունկնդրում է գործող իշխանությունների կոմունիկացիային։ Ինքը ունի կոնսերվատիվ իմպուլս, ինքը բավականին տրադիցիոնալիստ է, ինչու՞, որով պահպանողական է, ինչու՞, որովհետև ցանկացած փոփոխություն իր անձնական շահին կարող է հակասել, ինքը կարող է ուղղակի իր աշխատատեղը կորցնել, հա՞։ Ու դա բոլոր երկրներում է, պետական սեկտորը սովորաբար այտենց ինքը ստատուս քվոյի պահպանման միտված քվեարկություն է անում։ Ամենա ռեզոնանսային արձագանքը պետական սեկտորը եղավ Սարկոզի Օլանդ մրցապայքարի ժամանակ Ֆրանսիայում, երբ պետական սեկտորը քվեարկեց ընդդեմ Սարկոզի,
շատ հետաքրքիր մի բան, եւ պետական չինովնիկները ստեղության ընտրեցին ու բերեցին Հոլանդին։ Ես կարծում եմ, որ Թավշյայի ժամանակ էլ պետական սեկտորը իր դերը խաղաց հոգուտ հեղաշրջման։ Թոշակառուները, նո սրանք էլ սովորաբար պահպանողական դիրքորոշում են անում, որովհետև այս մարդիկ իրենց կյանքի փոփոխություն ուղղակի չեն ուզում, չեն ուզում, ցնցումներ չեն ուզում, ուզում են իրենց ծերությունը հանգիստ ապրեն։ Ստեղ կա մեկ բայց։ Աշխարհում գոյություն ունեն թվով հետս հետե ավելացող, շատ դինամիկ թիվը ավելանում է ծերացող պետություններ։ Չգիտեմ դա ձեզ կտխրեցնի թե կուրախացնի, Հայաստանը արդեն համարվում է ծերացած պետություն։ Սա նշանակում է, որ թոշակառուների թիվը մեր երկրում գերազանցում է երիտասարդների թվին։ Սա նշանակում է, որ թվականակով սա շատ լուրջ եւ շատ մեծ ազդեցություն ունեցող լսարան է, որի քաղաքական կոմունիկացիա հիմնական շեշտադրումներն ու թեմաները դրանք սոցիալական ոլորտի են։ Եվ էմոցիոնալ արձագանքին ուղված։ Այս մարդիկ արդեն բան չունեն, հավես չունեն շատ ռացիոնալ ինչ որ վերլուծությունների եւ այլն, իրենց պետք է էմոցիա սիրեն, հարգեն, ոգևորվեն, հա, իրենք այդ նման լսարան են։ Դե հիմա էլի նայեք Թավշյայի տատիկ պապիկներին։ Մյուս լսարանը պրոտեստային լսարանն է։ Պրոտեստային լսարան, որը, որ դուք ասեք, բա ո՞նց եք հասկանում իրանք ովքեր են։ Նու հիմնականում համարվում է, որ պոտենցիալում պրոտեստային կարող են համարվել գործազուրկներ կամ ոչ հարկի աշխատանքներով զբաղվող մարդիկ։ Այն որ կարող է գիտես միշտ տաքսիստ եմ եղել, ես ոսկերչությամբ եմ զբաղվել, Ռուսաստանում բիզնեսներ եմ ունեցել, այս մոտավորապես ես երկու բարձրագույնով երեխա եմ պահում, դայակություն եմ անում, այս խումբն է, ինքը պոտենցիալում պրոտեստային։ Եթե դուք իրանց գտնում եք եւ իրանց սպասումներ, ակնկալիքներ կարողանում եք վերլուծել, դուք իրանց հետ կարող եք լեզու գտնել։ Այս խումբը կարող է բողոքել սկսած տրանսպորտի գնի թանկացումից, վերջացած ցանկացած քայլով, ընդ որում մինչեւ հագուստ, խոսք, դղյակ, չգիտեմ, հազար ու մի բան։ Միջած Նավալնու էֆեկտը հենց այս լսարանի վրա էր ուղված, երբ որ Պուտինի Գելենջիկի դղյակներ ցուցադրվում։ Հիմա կասեք, բա 6-րդ խումբը որն է։ Ժողովուրդ 6-րդ խումբը թվականակով շատ չինչին է, փոքրիկ է։ Եվ որպես ընտրազանգվածային խումբ, ինքը իրանից ոչ մի բան գրեթե չի ներկայացնում, որտեղ ցանկացած հասարակությունում ինքը մաքսիմում 5-ից 10% է իրենից կազմում, ու կախված է հասարակության իերարխիկ բուրգը, այսպեսին է, թե այսպեսին, ինքը 5-ից 10% է մեկը։ Դա վերնախավն է, ընդ որում բոլոր վերնախավերը համախմբված, եւ տնտեսական, եւ քաղաքական, եւ գիտական, եւ արվեստ եւ այլն, հա, ինքը այդտեղ է։ Իրանք քիչ ազդեցություն ունեն ձայների իրանց քանակի առումով, բայց իրանք ամենագլոբալ ազդեցություն ունեն, որտեղ այստեղ են սովորաբար կարծիքների առաջատարները։ Նրանք են հիմնական կոմունիկատորները կամ կոմունիկատորների, հանուն կոմունիկատորների motivational speaker-ներ։ Պատկերացնու՞մ եք դա։ Հա, մի կողմից դու ինքդ կարող ես իդեյան տանողը լինես, բայց մյուս կողմից դու կարող ես ուրիշի իդեյան բարձրաձայնող լինես։ Ցանկացած իշխանություններ միշտ հավաքագրում են էլիտայի այդ կազմից մոտիվացիոն խոսնակներին, որոնք տարբեր թեմաներով տանում են դիսկուրսի մեջ են մտցնում տարբեր թեզեր։ Հայաստանում վերջին, ու սենց ասեմ, համեստ ասեմ, բայց տասնամյակում մենք միշտ խնդիրներ ենք ունեցել կարծիքի առաջատարների հետ։ Նախ մեդիայի որակ այնպիսին էր, որ կարծիքի առաջնորդի դեմքը մի անգամից մաշվում էր, այսինքն էս մարդուն տարբեր թեմաներով շատ արագ մաշացնում էին, ինքը դառնում էր կաշտի բոճկի զատիչը, որ բանը միացնում էր ինքներ ու շատ շուտ դուրս էր գալիս բանից, տիրաժից, այսպես ասած, կամ մի անգամից ասոցացվում էր որոշակի ուժի հետ եւ դառնում էր շատ նեղ շրջանակի համար ընկալելի։ Այսօր մենք ունենք նաև լուրջ ճգնաժամ կարծիքի առաջատարների վստահության։
շատ նման է այդ իրավիճակը 90-ականների սկզբի իրավիճակին, երբ մենք 80-ականների վերջին եւ 90-ականների սկզբին ունենք ֆանտաստիկ ներվի առաջին անգամ էր մեր պատմության մեջ, որ մենք ունենք այդպես կարծիքի առաջատարներ, մարդիկ, ովքեր Ղարաբաղի հարցն էին քննարկում, Հայաստանի ազատ անկախության հարցն էին քննարկում, ու հենց կարծիքի առաջատարներ, ասեմ, հա, Զորի Բալայաններ, Հենրիկ Գիցյաններ, Լյուդմիլա Հարությունյաններ, Սերգեյ Համբարձումյաններ, դուք հիմա ինքներդ կարող եք շեշտել, Սիլվա Կապուտիկյաններ, Սոս Սարգսյաններ, Պարույր Հայրիկյաններ, դիտաններ էին, ամեն մեկը ասես մի հատ ուժ էր, հա։ 90-ականների կեսերից այս մարդկանց համբավ այսպես սկսեց հետս հետը նվազել, փոշիանալ, հավատը սկսեց կորել, մտավորական բառը սկսեց դրվել ճակերտների մեջ, սկսեց ծաղրվել, եւ այսօր ունենք այն ինչ որ ունենք, սա մի գործընթաց էր անկման, որը կարճաժամկետ չէր, բայց հետևողականորեն արվող էր, համ իրենց ձեռքերով, իրենց մեղքով, համ այլ ուժերի ձեռքով եւ իրենց մեղքով, այսինքն մենք այսօր ունենք այդ պրոցեսը, մենք պրոբլեմ ունենք կարծիքի առաջատարների հետ։ Երբ մենք սահմանում ենք թիրախային լսարանը, մենք պետք է իմանանք, որ մեր կոմունիկացիա մեջ թիրախային լսարանները լինում են առաջնային, երկրորդային, երրորդային, ֆոնային։ Այսինքն ինչի՞ եմ ստեղ դրել այս շահկամի նկարը։ Շահկամը ձեր կամ բանն է, ինֆորմացիան է, հա՞։ Ձեր կուսակցությունն է, ձեր առաջարկն է, ձեր գաղափարն է։ Առաջնային լսան դա հենց այն է, ով կոնտակտի մեջ է ձեր հետ, ինքն է հենց ֆիդբեք ուղարկում, իրան է ուղված ձեր կոմունիկացիան, ինքը ուտողն է։ Երկրորդային լսարանը դա այն մարդիկ են, որոնք համ կազմակերպության հետ որոշակի ազդեցություն են, համ առաջնային լսարանի, այսինքն եթե դու քաղցրավենիք ես արտադրում քո լսարանը երեխան է, երկրորդային լսարանը ծնողն է, որը որ պիտի այդ գնումը կատարի, կամ իր դասարանցին է, որ իրան ասի, որ դա համեղ չգիտեմ ինչ է, եթե սա երիտասարդն է, որը որ պիտի գնա միտինգի, սա իր դասախոսն է, ընկերներն են, TikTok-ն է եւ այլն նա, հա, այնտեղ TikTok-ի լսարան, Instagram-ի լսարանը, influencer-ն, որոնք իր վրա պիտի ազդեն։ Եվ ֆոնային լսան, այսինքն հասարակությունում ընդհանուր առմամբ ինչ մոտեցում կա դրան։ Եթե մենք այսպես չենք տրոհում, բոլորի հետ հավասարապես ենք շփվում, մենք փոշիացնում ենք մեր կոմունիկացիայի ինտենսիվությունը։ Թիրախային լսանները մեն ակտիվ եւ պասիվ, ակտիվ ֆիդբեք արցակող եւ չմտնող երկխոսության մեջ, ուղղակի անկարող լսող, լինում են բացահայտ եւ լատենտ, այսինքն օրինակ եթե մենք բացահայտա, որ չգիտեմ, դաշնակցության լսարան այս է, հա, բայց կա լատենտ լսարան, որին դու հլը պիտի հասնես ու պիտի գտնես, եւ քո ամբողջ ջանքերն է պետք է ուղղված դեն նրան, որ դու մկիկին բնից հանես, բերես, միացնես այդ լսարանների, հա, օրինակի։ Երրորդ փուլը, դրանք դա մեդիա հարթակների կամ կոմունիկացիաների հարթակների փնտրելու փուլն է, դա հաղորդակցման միջոցների առանձնացումն է։ Երբ որ մենք կազմում ենք PR ստրատեգիա, մենք անպայման պիտի հասկանանք, որ կա 3 կարևորագույն պայման մեր կոմունիկացիայի։ Առաջինը՝ ալիքների բազմազանություն։ Շորտ մի հատ շահկամը պատկերացրեցիք, չէ՞։ Պապիկը TV-յան է, տատիկը միշտ թերթեր է կարդում, թոռնիկը մենակ TikTok-ում է զվռնում, շունիկը Facebook-ում է, փիսոն կյանքում Facebook չի բացում, ինքը մենակ Twitter-ը ապրիզն է գարես, այն մուկն է, բաբշե չգիտեմ, ոչ են, ոչ են, ոչ են, ոչ են, ասենք մենակ MP3-ով բանով, բանով, այդ փոդով մենակ երաժշտություն է լսում, ու դու պետք է բոլորին կարողանաս հասանելի լինես, որ այդ մկանն է բնից հանես, բերես։ Երկրորդ պայմանը՝ դա մեր կոմունիկացիայի բազմաժանր լինելն է։ Պապիկը սիրում է նայել, դիտել, տատիկը սիրում է տարեր կարդալ, շունիկը սիրում է ինքնել խոսալ, փիսիկը սիրում է անգլերեն տեքստեր կարճ, շորտ, 200 նիշ, նի բոլշե, դրա համար է Twitter-ում։ Մուկիկը սիրում է մենակ նկարներ նայել։ Մա ձեզ էլ ես հարցնեմ, դուք ասեք, որ դուք բոլորը տարբեր ձևի եք սիրում ինֆորմացիա անկալել։ Ես որ ես ասում ես սիրում եմ long read տեքստեր, ինձ ասում ասում են դու մենակ ես այս աշխարհում։ Չէ, մենք շատ ենք։ Բայց կան մարդիկ, որոնք մինչև տեքստը վիզուալ չի լինում, նկար չի լինում, չեն անկալում։ Դրա համար օրինակ ես էլ եմ սիրում երկար տեքստեր, տիկին մելքոնի, չգիտեմ, ինձ գրավում է, ու ավելի շատ
շատ ավելի ինֆորմացիան եւ ավելի շատ է լինում, ու մենք հիմնականից բացի նաեւ թե երկրորդական թե երրորդական կարողանում ենք ստանալ տողատակերի տակ ես կարողանում կարդալ եւ այլ։ Իսկ Անուշիկ օրինակ սիրում է կարճ ստատուսներ, լուրը կարճ ստանալ, որտեվ ժամանակ չունի։ Ինքը սքրոլ է անում, կարճ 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 ընկալում է, դաժե չի բացում, են որ մորը գրածա դաժե չի բացում։ Չէ Անուշիկ։ Վիկան, մինչև նկար չի լինում, մինչև ինֆոգրաֆիկա չի լինում, մինչև թվեր չի տեսնում, չի բացում։ Բոլորս տարբեր ենք, դրա համար եթե դուք սահմանափակվեք մեկ ժամ, մարդկա հարցազրույց է մենակ սիրում կարդալ։ Մարդկա հարցազրույցից զզվում է, հարցազրույց չի կարդում։ Դրա համար եթե դու PR մասնակից, դու պետք է հասկանաս, որ դու պիտի քո թիրախային լսարանների այդ բոլոր քմ հաճույքները փորձել բավարարել։ Մի հատ տալ հարցազրույց, մի հատ տալ ֆոտոշուտ, մի հատ տալ ռոլիկ, մի հատ տալ կարճ տեքստ, հա, որ բոլորին հավաքես, չկորցնես պապիկին, տատիկին, շունիկին, փիսիկին, բոլորին բավարարես։ Դա պարտադիր է։ Եվ կան, սիրում եմ ես, նայք ժողովուրդ, նայք, մեր հասարակությունը, սա մի քիչ հին հետազոտություն է, բայց սրանից հետո մեդիա վերաբերյալ ես չունեմ ուրիշ հետազոտություն։ 2019-ին է արվել իրազե քաղաքացիների միավորման պատվերով, բավականին ցույց հարուստագույն բան է, ինֆոյա, միջած բաց դրված է, կարելի է օգտվել։ Եվ նայք սա մի հատ ցենց վաու բան է, ինչ եմ ասում, վաու, որովհետև առաջին անգամ ես սոցիոլոգ եմ, մենք ճիշտ են, որ ասում եմ 3 ամիս մեկ հաստատ մի հատ խոշոր հետազոտություն ենք անում, բայց առաջին անգամ էր, երբ որ համացանցը որպես հիմնական ինֆորմացիայի աղբյուր գերազանցեց հեռուստատեսությանը։ Երբեիցե միջից ասեմ ձեզ, այս հարցը չի տրվում մեկ աղբյուր նշելու առումով, ու պատկերացնու եք, չէ՞, որ աղբյուրների բազմազան 3 աղբյուր նշելու դեպքում նույնիսկ համացանցը գերազանցել է հեռուստատեսությանը։ Այսինքն իրոք մենք այսօր ցենց ընկել են գերության ինտերնետին ու դուրս կգանք թե չէ, մեծ հարցականա։ Դե հիմա ընտրեք։ Ընտրեք ու շրջանցեք տարբեր մեդիաներ, չեք կարող բոլորը պիտի կարողանաք օգտագործել, բոլորի միջոցով պետք է կարողանաք այդ ինֆորմացիան տալ։ Սա ձեզ ցենց մի հատ շատ հետաքրքիր թվեր, մի հատ շոկ ապրեք։ Սա Հայաստանում սոցցանցերի օգտատերերի թիվն այլի 2019-ի վերջ, 2020-ի տվյալներ չունեմ, բայց գիտեմ, որ այսօր արդեն Facebook-ը գերազանցել է միլիոն օգտատերերի նիշը, շատ արագ է Facebook-ը բանանում։ Իդեպ արևմուտքում հակառակն է, Facebook-ից լսարանը գնում է դեպի վիզուալ ալիքներ, դեպի YouTube եւ դեպի Insta։ Մենք դեռ լրված ենք Facebook-ում եւ Facebook-ը հավրանում է։ Իդեպ Հայաստանում էլ Instagram-ը։ Ինչ օրինակ զարմացրեց Adnaklassniki TV-ը, որ ես ասեմ, ես Adnaklassniki մասն առանձին կասեմ, ես ծանր շոկի մեջ էի։ Հիմա կասեմ ինչու։ Instagram-ը Հայաստանում 43%-ով աճել է վերջին 2-3 տարվա ընթացքում, շատ արագ աճում մեր կողմից օգտատերների թիվը։ Իսկ Adnaklassniki-ն, Գոգա ջան, ինձ էլ ահավոր շոկի մեջ էր գցել, որովհետև մենք պետք է կոմունիկացիոն արշավ անենք քաղաքական Արցախում, ու դե բնականաբար ուսումնասիրում ենք մարդկանց համար, որոնք են հիմնական տեղեկատվության ալիքներ, ու մենք շատ դեպքերում ստացանք Adnaklassniki-ն։ Շոկը շատ մեծ էր, որ մեզ թվում, ես անձամբ մտածում եմ, որ Adnaklassniki արդեն չկա, դու որոնդեղ չկաս, քեզ թվում է ինքը չկա։ Հետո բացահայտեց, երբ որ այդ շոկով փորձեցինք կիսվել, բացահայտեցինք, որ Հայաստանում շատ մարզերի բնակիչներ նույնպես Adnaklassniki-ին գերադասում են որպես ալիք։ Դրա համար, եթե դուք զբաղվում եք քաղաքական կոմունիկացիաներով, անտեսել Adnaklassniki-ները չի կարելի։ Չի կարելի անտեսել նաև կոնտակտին, որովհետև այն մարդիկ, ովքեր ունեն բարեկամներ Ռուսաստանները եւ կապ Ռուսաստանի հետ, իրանք հիմնականում նաև կոնտակտում են։ Պատերազմի օրերին կտրուկ աճեց Twitter-ում Հայաստանից օգտատերերի թիվը։ Սա ամենամեծ զավեշտն էր, մենք միշտ անտեսել ենք Twitter-ը, միշտ։ Իսկ Ադրբեջանը ինտենսիվորեն զբաղվում էր Twitter-ի զավթմամբ։ Եվ տեղեկատվական պատերազմը Հայաստանը հիմնականում պատերազմի ընթացքում պարտվեց
հենց այդ պատճառով, որ Twitter-ում աշխատում էին Ադրբեջանի կողմից մոբիլիզացված քարոշչական խմբեր, իսկ մենք դա անում էինք ինքնակազմակերպման միջոցով, տարերայինորեն, ճիշտ է, դա ինձ թվում է դրա մասին կարելի է գրել հոդված եւ նույնիսկ գրքեր եւ պատմություններ, Կագյավայի Valve Twitter-ի մոտավորապես, հա, ունենալ տենց ինչ-որ success story-ներ, որովհետեւ դա աննախադեպ է, այդքան կարճ ժամանակում ունենալ այդքան։ Մարդկար 8-9 բաներ բացում ամեն բլոգ լինելուց հետո, անընդհատ շատ ակտիվ, շատ ինտենսիվ, շատ IP-ներ փոխում, անկան ուրիշ account-ի դրա։ Ու այդ ինքնակազմակերպման այդ խմբերը, որոնք Facebook-ից էին դեպ կառավարվում, գնում Twitter, դա ֆանտաստիկա է ու դա իսկապես ուսումնասիրման, կոմունիկացիա մասնագետների կողմից ուսումնասիրման կարիք ունի։ Չգիտեմ, ինձ ձեռքը դրան կհասնի թե չէ, վախենամ, որ ոչ, բայց իրոք սա շատ լավ challenge է, սա արժե ուսումնասիրել։ LinkedIn-ը շատ մասնագիտական է, բայց էլի մենք աչքա թող ենք անում։ Հայերը պատմությունը Google-ն է չեն սիրում, իզուր։ Ապագան Google-ին է։ Իմանակ։ Սա մեծ ժավ է, հայանա։ Կիսվեմ ձեզ հետ ամենաթարմ տվյալներով մեդիանախոսությունների մասին։ Մասնակիցների համար էլ խնդրում եմ ուշադիր եղեք։ Իհարկե ես երեկ կիսվել եմ այս հետազոտությամբ մեր մասնակիցների հետ մեր խմբում։ Ռեգիոն հետազոտական կենտրոնը 1150 քաղաքացիների շրջանում երկրի ողջ տարածքում 2019 թվականին հարցումներ է իրականացրել։ Հարցումները ցույց են տվել, որ որպես ընթացիկ նորությունների մասին տեղեկատու առաջնային աղբյուրը 58.9%-ով ծառայում է ինտերնետը։ Եվ ակելա հաստորեն 20%-ով։ Ժողովուրդ կարճ ժամանակում 20%-ը դա ահռելի աճ է։ Հա, մեկի կներես մի բան ավելացնեմ, ժողովուրդ, նախորդ սլայդում չկա Telegram-ը։ Հայերը Telegram-ը նույնպես բացահայտել են Թավշյայի ժամանակ, Բագրամյան 26 ալիքի շնորհիվ, իսկ պատերազմի ժամանակ հիմա պամում մենք այնտեղ ավելի շատ ենք, քան ցանկացած այլ օկտատեր։ Ասաբիկ ջան, 2019 թվականի դրությամբ Telegram-ը 0.4%-ը ընդամենը եղել որպես ցանց, որից որպես տեղեկատու օգտվում են։ Բայց նաև Twitter-ը 4.3%-ը, իսկ պատերազմից հետո բնականաբար այդ պիկը ավելի շատ է, բայց թարմ տեղեկատվություն չունեմ 19 թվականի դրությամբ։ Facebook-ին 73%, հետո արդեն Instagram-ն է գալիս 33%, եւ արդեն Adnaklassnik-ը դիրքերից գալիս իջել է 23.4%, բայց կա։ Գեցես։ Հա, բայց կա։ Ուղղակի Adnaklassnik-ը ոնց որ վիրտուալ ուրիշ բան լինի, հարթություն լինի, ու եթե քեզ քաղաքական կամ միջազգային թարմ դուրեր են տեղեկաց հետաքրքրում, Adnaklassnik-ը սկսել է իջել այլ ալիքներ։ Փաստորեն Facebook-ը աճել է կրկնակի։ Ես ինչպես հասկանում եմ։ Ինչի եմ ասում զավեշտը, ժողովուրդ, նայեք, ո՞ր սոցիալական կայքին եք ավելի շատ վստահում։ Մի հատ նայեք, էլի խնդրում եմ, Facebook-ին 40%-ով։ Այն Facebook-ին, որը fake news-ի ֆաբրիկա է։ Այն Facebook-ին, որը թույլ չի տալիս վերստուգել տեղեկատվությունը ստեյության, հակառակը խճճում։ Բայց օրինակ չգիտեմ դուք ո՞նց, բայց իմ մամային որ հաշմես որտեղից գիտես, ասում է իմ Facebook-ը ասեց։ Մտի իմ Facebook-ը տես։ Ու ես ենթադրում եմ, որ այդ տարիքային խմբի համար դա այտենց մի հատ սենց անբեկանելի ճշմարտության աղբյուր է դարձել, սենց բան ջրհոր, ջրհոր, սենց վերցնում ու վերցնում են, էլի բոլ-բոլ, անհատակ։ Ջրհորա ու իրանք այդ ինֆորմացիան իրանք Facebook-ից ստանում են։ Աստվածին, մինչև երբ։ Մոտավորապես սենց։ Բայց եթե նայում եք, նույնիսկ ինքը մրցակից չունի որպես վստահել աղբյուր։ Այլ մեդիաները, եթե նայենք հենց մեդիա հարթակներով, չկան։ Նոր արդեն շատ ու շատ շատ ուշ կտեսնենք Instagram-ը, որը որ դժվար տեղեկատվության աղբյուր էլի անվանենք, ժողովուրդ ջան, ես բալշոյ նաճաշկայ։ Վիզուալ ինֆորմացիայի հարթակած բալշոյ նաճաշկե կարելի համարել ինֆորմացիայի այնպես ինչ որ աղբյուր, վստահելի կամ չվստահելի լինելու առումով, եւ հետո նոր Adnaklassnik-ին ու Twitter-ը։ Բայց իհարկե կարծում իրավիճակը փոփոխվել է, որտեղ պատերազմի ժամանակ Telegram-ը շատ լավ աշխատեց եւ շատ հստակ դիրքեր զբաղեցրեց։
Լավ, ինչպես աշխատենք մեդիայի հետ, հա, մի քանի կանոն, դուք արդեն երևի զգացիք, որ ես սիրում եմ բանաձևեր եւ նաեւ կարողանում եմ կարծում եմ, որ դրանք ճիշտ է որպես գործիք տալ մասնակիցներին դասընթացների։ Այս մոտեցումը կոչվում է 5F-երի կանոն, որը որ ընկած է հենց արդյունավետ մեդիա հարաբերությունների հիմքում։ Մենք լրագրողների հետ աշխատելուց պետք է լինենք օպերատիվ, fast։ Ինչքան արագ մենք մեր ինֆորմացիան տանք, դա press release-ներ կլինեն, վիդեո կլինի, ֆոտո կլինի եւ այլն, մենք արագ տանք։ Այդքան մեդիան ինքը չի հասցնի իրանը դնել։ Կամ իմանալով, որ դու արագ կտաս, քոնը կվերցնի, իրանը չի դնի, իրավ մերու նա չի տնի, ստիվ մերու սպորտ չի նստի, հասկացածը չի դնի։ Եթե առաջ մեդիան աշխատում էր ուշացման սխեմայով, ինքը այսօր այս երկու շաբթին կսկսեր, ամեն շաբաթոր թողարկում էր թերթ, որը անդրադառնում էր երկու շաբթվան, երեք շաբթվան, եւ սենց գալիս է։ Ես դեռ հիշում եմ ժամանակներ, երբ որ օրաթերթեր էին լույս տեսնում, շաբաթը 3 օր, որոշ դեպքերում 4 շաբաթօրվա ոպուսկել ունեն, եւ ասենք այսօրվա թերթը պատմեր 3-վա իրադարձության մասին։ Այսօրվա լրատվական թողարկումը պատմում էր 3-վա իրադարձությունների մասին։ Այսօր եթե դու այս րոպեին չես պատմում իրադարձության մասին, իրադարձությունը հնանում է եւ կորում է այդ լենտայում ուղերի։ Ինքը պիտի լինի շատ կարեւոր, որ երկար մի քիչ մնա թոփում։ Չենք հասցնում, ժողովուրդ։ Չենք հասնում։ Ասում մի հատ մտեք նյուզեմ, տեսեք քանի վարկյանը մեկը փոփոխվում լրատվությունը։ Այսօր մեդիան չի գալիս, գնում, սպասում, որ դու ռելիզդ կուղարկես, ինքը կնստի վրեն աշխատի, հետո կգնա ուրիշ տեղեր կու հարցազրույցի։ Չէ, ինքը տեղում իր հեռախոսից հրապարակում է նյութը, պրես կոնֆերանսից, հանդիպումից, համիտինգից, նկարում է հեռախոսով, տեղադրում է կայքում։ Դրա համար ինչքան դուք լինեք օպերատիվ, այդքան դուք ավելի ճիշտ ձևով կկարողանաք կառավարել այդ ինֆորմացիան, չթողնելով լրագրողի հույսին։ Factual։ Դուք պետք է տաք միայն փաստարկված եւ հիմնավորված ինֆորմացիա։ Ինչի՞ է սա կարեւոր։ Դուք լրագրողին փաստորեն ազատում եք ճշտելու ձեր կողմից տրված ինֆորմացիան այդ process-ից։ Դուք տալիս եք թիվ, դուք տալիս եք գրաֆիկներ, դուք տալիս եք ֆոտո, դուք տալիս եք քվոտաներ, ցիտատներ։ Երբ որ մենք իրադարձությունից post release ենք ուղարկում, մենք անպայման տալիս ենք հիմնական գործող անձանց մի քանի կարծիք, մի քանի ուղիղ խոսք, որտեվ եթե ինքը չի հասցրե վերցնի հարցազրույց, ինքը այդ ուղակի խոսքը կդնի։ Իսկ դու մենակ գիտես, թե որ ուղակի խոսքնա կարմիր թելով քո մեսիջը արտահայտում։ Եթե դու դա չկառավարես, ինքը ինչ հասկացա, այդ կդնի։ Ու ոնց տեսնում եք, այսօրվա լրահոսը հենց այդ ինչ հասկացածից է բաղկացած։ Ֆրանկ, եղեք անկեղծ եւ բաց։ Մեդիան գիտեք ինչ սկսում, լրագրողն է գիտեք հիմնականի սկզբունքով այն աշխատում, տեսնեմ որտեղ փորելու տեղ կա, փորեմ։ Դա իրանց մասնագիտականն է։ Եվ լավ լրագրող ինքը միշտ գիտի որտեղ է թույլ տեղ ու շատ լավ կարողանում է փորի մինչեւ ողնուծուծը։ Քո գործը չթողնել, ցույց չտալ, որ այստեղ նուրբ տեղն է եւ ինքը ստեղ հենց պիտի փորի։ Դա համար որքան որ դուք բաց եք եւ անկեղծ, որքան որ լրագրողը հասկանում է, որ դուք չեք թաքցնում, այդքան դուք ապահովագրված եք չցանկալի ինֆորմացիայի դուրս բերելու։ Իսկ ինչ են անում մեր խոսնակները այսօր? Փախչում են պատասխանից, հրաժարվում են պատասխանից, ասում են առանց մեկնաբանության, մեկնաբանություններ չեմ տալիս, ինչը ստեղծում է հնարավորություններ լրակռահման, դամիսլի վնի։ Իսկ գիտեք ինչ, մարդը միշտ ավելի վատն է մտածում, մարդու ֆանտազիան միշտ իրան տանում է դեպի ավելի վատ, դեպի ավելի դավադրապաշտական, դեպի ավելի բարդ process-ներ, դեպի ավելի վախենալու հետևանքներ։ Դրա համար բարի եղեք, մի արեք տենց բաներ, եղեք բաց եւ անկեղծ, եղեք արդար։ Եթե դուք պետք անեք որոշակի մեդիա միջոցառում կամ տակ press release, մի պահեք լուբիմչիկներ եւ մի ունեցեք ողերիմ թշնամիներ մեդիաների մեջ։ Այն ինչ որ այսօր կատարվում է, նաեւ դրա հետևանքն է, որ Vidishly TV 5-ին ես հարցազրույց չեմ տալիս, Vidishly հրապարակի հետ ես չեմ աշխատում։ Ես մենակ ազատություն ռադիոկայանն եմ ուզում, կամ ես մենակ աշխատում եմ, չգիտեմ, Pravda-ի կամ Izvestia-ի հետ, տենց չի լինում։
Սա գիտեք ամենավատ դեպքը, որ եղել է այս տարբերակում, չգիտեմ կհիշեք թե չէ, 3 տարի առաջ խումբ կար մամուլի խոսնակներ հայոց աշխարհի։ Մամուլի խոսնակները հայոց աշխարհի շատ անզգուշորեն այդ փակ խմբում Facebook-յան քննարկում էին սիրելի եւ չսիրելի լրագրողներին եւ բացահայտում էին, որ նրանք ունեն սև ցուցակ լրագրողների, ում չեն ընդհանրապես չեն նախընտրում կանչել տարբեր պետական իվենթների, ինչը ուղղակի չի կարելի։ Պետք է լինել շատ միամիտ, որ չպատկերացնել, որ շատ մամուլի խոսնակներ հենց լրագրողներ են, ոչ թե նախքին լրագրողներն, այլ շատ զուգահեռաբար լրագրող են աշխատում, եւ շատ արագ է ուտեչքան կայքից սքրինշոթերով եւ այլն եղավ։ Եվ դա եւի ամենամեծ խայտառակությունն էր, որ կարող էր լինել։ Մամուլի խոսնակը, որը չի կարողանում լեզու գտնել մեդիայի հետ եւ չի հարգում լրագրողական միջոցների աշխատանքը, կապիտի չգիտեմ, մի անգամից գրի բան դիմում ազատման մասին, քո գործի հաջողությունը մեդիայի լավ մեդիա հարաբերությունների մեջ է ըստ էության։ Պետք է լինել, հա, կստացի, այս ֆեյերի մեջ, արթարի մեջ ասեմ ձեզ, հա, այս ամեն ինչ, ինչ որ ձեզ ասում եմ, նշանակում է, որ կանչեք բոլոր մեդիաներին, ովքեր ձեր միջոցառման հետ առնչություն են, սպորտայինը ձեր միջոցառմը, կանչեք սպորտային մեդիաներին, մշակութայինը կանչեք մշակութը լուսաբանում, մի պահեք լուբիմչիկներ, մի պահեք ճշնամիներ, մի արեք տենց բաներ, բայց եթե դուք որևիցե մեդիայի խոստացել եք էքսկլյուզիվ, պահեք էքսկլյուզիվի իրավունքը, чего бы вам этого не стоило. Ժորտ, եթե դուք այդ ամենամեծ հիասթափությունն է մեդիայի, տվյալ լրատվամիջոցի կազմակերպությունից կամ պրոյեկտից, եթե ինքը չպահում էքսկլյուզիվ իրավունք, հա, անպայման հիմա այնքան էլ վախեցած են հիմա աչքերը, մի 7 անգամ կնշան հաստատ էքսկլյուզիվը մենակ մերն է, անպայման պահում եք, դա ձեր մասնագիտական մակրասիրության մասին է։ Եվ friendly, ընկերացեք մեդիայի հետ, մեդիան դա սիրում է։ Իրանց պետք են լայն ծանոթությունների ցանց, որովհետև իրանց նյութ սարքելու համար պետք են էքսպերտներ, պետք են բազմապիսի մարդիկ, իրանք դիմում են այդ մարդկանց, իրանք սիրում են ընկերանալ։ Հնարավոր է մեդիայի հետ ընկերանալ, եւ դա շատ ու շատ շահավետ է, եթե դուք որոշակի պրոյեկտ եք անում։ Այսքան գովացի մեդիաներին, բայց պետք է ասեմ, որ մեդիաների այդ աշխատանքը ունի ինչպես առավելություններ, այնպես էլ ունի թերություններ։ Եվ հիմնական առավելությունը, ինչպես հասկանում եք, կարճ ժամանակում մեծ լսարանին հասնելն է։ Նաև այժմ փոքր գումարով դա անելն է, որտեղ եթե ես որոշեմ, ասենք 1 միլիոն մարդ տեղեկացնեմ ու այսօր տնից դուրս գամ, կոշիկա, հագուստա, տրանսպորտա, ներվա, դուր բացելա, դատարկ ձեռով չես գա, ինչ կար ռեսուրս կծախսեմ, իսկ սենց կարող եմ այդ Facebook-յան ստատուս գրեմ, կամ TV-յում ելույթ ունենամ, կամ մի հատ հոդված հրապարակեմ եւ միլիոն մարդ կտեղեկացնեմ։ Մեդիան կարող է ավելացնել խնդրի հանդեպ կոնսենսուսի հասնելու հնարավորություն, որտեղ ծավալում է հանրային քննարկումներ։ Դուք երևի արդեն սովորել եք դրան, ամենազզվելի թեման մի հատ քծվում է համացանց, մի հատ ծամծմվում է, մի հատ զգացվում են, չափվում են հասարակության տրամադրությունները, կլինի դա նշանակում, նոր նշանակում, թե կլինի դա, չգիտեմ, ինչ-որ մի որոշում, չափվում են ժողովրդի տրամադրությունները, նոր լինում է արձագանք, դա շատ տարածված ու շատ հաճախ արվում էր նախորդ իշխանությունների օրոք, այս իշխանությունները նույնպես շարունակում են այդ ավանդույթը, եթե նկատել եք։ Մեդիան կարող է մեծացնել խնդրի կարևորությունը, շատ բաներ կարող, շատ բաների վրա մենք կարող ենք նույնիսկ աչք փակել ու չնկատել, եթե դրան չի անդրադառնում լրատվամիջոցը, շատ բաներ ուղղակի կարող են մեր աչքից կամ ականջից վրիպել, եթե մեդիան դրա վրա չի ֆիքսվում։ Բայց մեդիայի հետ աշխատանք ունի նաև վերաթերությունները, եւ հիմնական թերությունները բխեցվում են մեդիայի ձևաչափից։ Twitter-ը 200 նիշից ավել չի ընդունում, այսինքն դու պիտի շատ կարևոր մեսիջ տեղավորես 200 նիշի մեջ։ Insta-ն, եթե չկա լավ ֆոտո կամ վիդեոնյութ,
կորածա։ Face-ը եթե ստատուսը կարճա ու հետը նկարը ավելի շատ դիտում ա բերում, քան եթե մենակ ստատուսը կամ մենակ նկարը։ Live-ը ավելի շատ դիտում ա բերում, քան թե download արած վիդեոն։ Եվ այսինքն դու պետք է ձևաչափի մեջ տեղավորվես։ TV-ն քո ամենակարևոր նյութին, լուրին կարող է հատկացնել 1-ից 3 spot։ Դե գնա 30 վայրկյանից 1.5 վայրկյան, ամեն spot-ը 30 վայրկյանը։ Դրա մեջ տեղավորի քո կարևոր լուրը, քո հիմնական սփիքերին, մի հատ է կոչ դիմում արա, հա, այդտեղ խնդիրներ են իսկապես հենց ձևաչափից բխեցվող։ Մեդիան կարող է ահավաղել խնդիրը։ Ուզենա մեկնաբանել այնպես, ինչպես ուզում է մեկնաբանել, տեղավորել մեկնաբանություն, ասենք հետ գնա, հետո բացատրի, որ այդ չէիր ուզում ասել, հա, որ դու չէիր ուզում ասել վշուշին դժգույն և ինչ կոչ քաղաք է, այլ դու ասել ես, որ այդպես էին մտածում նախկինները, հա, մոտավորապես։ Infotainment երևույթը գոյություն ունի մեդիայում, սա entertainment եւ information հասկացությունների միաձուլումն է։ Սա մի երևույթ է երբ այսօրվա նյութը, որպիսի լինի ինտերնելի կամ դիտելի, այն պետք է լինի ինչ-որ սենսացիոն, իր մեջ պետք է լինի այդ clickable են ասում անգլերեն, հա, ինքը պիտի լինի դիտելի, ինքը պիտի լինի sense գրավիչ, գայթակղիչ, իսկ ինչն է գայթակղիչ, սկանդալը, արյունը, բռնության տեսարանը, փիսիկները, աղջիկները, սեքսը, հա, այդ ամեն ինչը շատ sense ոնց կարողանաս տեղավորել, այստեղից գայսեն են բոլոր անիմաստ եւ չգիտեմ տեքստին չհամապատասխանող վերնագրերը ու նկարները, որոնք շատ հաճախ դնում են մեր մեդիաները, որպեսզի դուք բացեք այդ նյութեր։ Դա էլ է երևի նկատել։ Մեդիայի այդ աշխատանքը ունի սովորաբար հիմնական պատվիրան, այստեղ ասում ենք սկզբունքներ, բայց ես ասում եմ պատվիրան։ Մենք դրանց հետևենք ու հաստատ չեք ունենա ձախողումներ։ Միշտ հիշեք, որ լրագրողները մնում են լրագրող։ Լինի դա ձեր մտերիմ ընկերուհին, Դիք ես երբեք չեմ մոռանում։ Դլինի դա ձեր մտերիմ ընկերուհին, որի հետ դուք սրճում եք ու պատմում եք, որ ձեր շեֆը սենց մահինացիաներ է անում, հետո չզարմանաք, որ այդ հոտվածը լույս կտեսնի եւ այս կպատմեն, որ X կազմակերպությունում չարաշահումներ են թույլ տրվում։ Ահա, որովհետեւ ինքը դա կենսակերպ է, դա պրոֆեսիոնալ դեֆորմացիա է եւ այս մասնագիտությունը հենց դրա մեջ է նյութ, նորություն փնտրելու։ Հիշեք, չմոռանաք։ Միշտ հիշում եք, որ դուք եք կազմակերպությունը, անկախ նրանից, թե դուք ինչ պաշտոն եք զբաղեցնում կազմակերպությունում։ Եթե լրագրողը ձեր հետ զրուցում է, իրան չի հետաքրքրում դուք փոխտնօրենն եք, թե դուք младший сотрудник, младший помощник старшего дворника, իրանը չի հետաքրքրում, ինքը ասում է կազմակերպությունից մեզ հայտնեցին։ Վերաբերվեք լրագրողներին որպես անհատներ, ես 3 հեկեկ իրար հետ կարդամ, որ պատկերացնեք ինչ եմ ասում։ Վերաբերվեք լրագրողներին որպես անհատ, այդ տիպը վայ, բա ժուրնալիստը ի՞նչ գործ ունի համասարանում, ասենց բաներ չլինի, գեղեցկուհի կամ ես ձեզ լավ եմ ճանաչում, դուք անտակտ եք, եսեք, ենեք, հիշեք, ինչ ա եղել վերջին տարիների ընթացքում, հա։ Վերաբերվեք նրանց, ա, չէ, վերջին տարիներին կնեք ավելի վատ բաներ ա տեսել եղել, ես հաստատ չեմ տա ձեզ հարցազրույց, կոնկրետ հենց ձեզ չեմ տա, միկրոֆոնը վերցնել, փակվել սենյակում եւ ավելի բաներ ա եղել, հա։ Վերաբերվեք նրանց մասնագիտորեն եւ մի ցուցաբերեք սկեպտիցիզմ, մի կասկածեք իրանց ունակությունների վրա։ Ես կասեմ, բայց դու սենց կգրես։ Մեկը չեք հասկանալու մեր ասածն, այդ ձեր գործը չի։ Դուք պարտավոր եք հարգել այդ մասնագիտությունը, եւ դուք պարտավոր եք հարգել այդ մասնագիտությունը ներկայացնող անհատին։ Անկախ նրանից իր միկրոֆոնը կարմիր գույնի է, Երևան TD-ա գրած, թե TV 5-ա գրած, թե գրած Ազատություն ռադիոկայան կամ Հայկական ժամանակ, կապ չունի։ Կապ չունի։ Ձեր իրադարձությունը լուսաբանելիս նրանք բոլորը հավասար են։ Նույնիսկ հրապարակը կարող է ձեր մասին շատ լավ բան գրի ու շատ լավ լուսաբանի իրադարձությունը, եթե դուք կարողանում եք նորմալ համագործակցել։ Դարձեք վստահելի աղբյուր դրա համար։ Երբ որ մեդիան ձեզ դիմում ա ու դուք տալիս եք փաստարկված, փաստացի, հիշում եք, հիմնավորված արտեֆակտներով հարուստ տեղեկատվություն, մեդիան մյուս անգամ ձեզ կգտնի եւ նորից կդիմի։ Դուք կդառնաք իր համար փորձագետ։ Դրանից լավ բան։
անվճար լուսաբանելու հնարավորություն ունենալով։ Տեղեկացրեք լրագրողներին նույնիսկ, եթե որ դուք այս ինքան լավն է, ոչ not for sale, այսինքն եթե որ դուք ֆորմի մեջ չեք, աշխատանքային օրը ավարտված է, հավես չունեք, հիվանդ եք, չգիտեմ, այդքան էլ լավ տեղյակ չեք, պիտի ճշտեք, եթե դուք մենձային ասում եք կճշտեմ, կվերազանգեմ, անպայման վերազանգեք։ Ես տեղյակ չեմ ուզում ապատեղեկատվություն, դամ ավել լավ պատասխան է, քան չեմ ուզում պատասխանել ձեր հարցին։ Եթե որ դուք ասում եք չեմ ուզում կամ չեմ կարող պատասխանել ձեր հարցին, մեծանասմամբ մեզ հրաժարվեցին պատասխանել, եթե որ դուք ասում եք ես այն ինչ որ գիտեմ, վստահ չեմ, չեմ ուզում ապատեղեկատվություն տարածեմ, մեծան կարող է բաբշե ոչ ման չդնի ու չխորացնի այս բանը, թեման։ Ինքդ կհասկանա, կմտնի ձեր իրավիճակի մեջ։ Կամ կճշտեմ, կվերազանգեմ, անպայման վերազանգեք, որովհետև հետո կհայտնվի մեդիան, որ իսկ խոստմանը մեզ վերազանգել, իսկ խոստումը մեզ վերազանգել, այդպես էլ չկատարվեց։ Ձեզ դա պետք է։ Պետք չէ՞։ Միակ ընկալեք, որ մեդիան ձեր կողմից տված լուրը կընդունի միանշանակ համաձայնությամբ։ Նույնիսկ եթե ամբողջ հարցազրույցի ընթացքում իրար կողմը ո՞նց եմ քո հետ համաձայն, վա ինչքան սրտիցս է, դա չի նշանակում, որ ինքը հոգուտ ձեր կարծիքին նյութա գտնելու։ Բացարձակ կա խմբագրային քաղաքականություն, կան ուրիշ աղբյուրներ, որոնք կարող են հերքել կամ կարող են հաստատել ձեր խոսքը եւ այլն եւ այլն, այսինքն ինքը դեռ պետք է աշխատի այդ նյութի վրա։ Երբեք մի ստեք, առհասարակ երբեք մի ստեք մեդիային առավել եւս։ Ձեզ ասում եմ, որպես տարիներ հակակարուսչական թևում աշխատող մասնակից, մենք ինչ ենք անում, մենք վերցնում ենք ամբողջ շղթայի մեջ կոմունիկացիա, գտնում ենք միտեղ, որտեղ կար ապատեղեկատվություն։ Հենց դու գտնում ես, ընդվում կարա շատ էշ համ անհամաձայնություն լինել, այսինքն այս թակավորի անունը հայկական սխալ էին գրել, հա, մոտավորապես։ Երբ որ դու այդ անճշտությունը գտնում ես, դու կասկածի տակ ես դնում ոչ միայն ամբողջ շղթան լրատվության, այլև աղբյուրը ինքնին։ Մի ստեք, որտեվ ամեն ձեր սուտ ինֆոն սուտ հիմնավորում է պահանջում։ Այն մի սուտը հիմնավորում է, դուք նույն նոր սուտ եք ասում, պետք չի։ Մի ընկեք արատավոր շրջանի մեջ, պրոբլեմ եք ունենալու։ Եվ մի փորձեք գնել լրագրողներին, ոչ թե նրա համար, որ ինքն չեմ վաճառում, այն համար, որ դուք դաշտ եք խոտանում։ Նախ ձեզ համար, որտեվ հայտոտ է անվճար, ոչ մեկ չի լուսաբանի, բ նույն լրատվական դաշտն եք խոտանում։ Այդ մարդը կմտածի, եթե փողով եմ լուսաբանում, ինչի՞ անվճար լուսաբանեմ ուրիշներին։ Պետք չի տենց բան անել, բացարձակ։ Իսկ այն, որ հնարավոր է Հայաստանում ստանալ անվճար լուսաբանում, եթե դուք ունեք հետաքրքիր, կարևոր, արդիական համապատասխան իրավիճակին իվենթ, դա ես ձեզ միանշանակ եմ ասում, դա հնարավոր է։ Ինչն է կարևոր լրատվությունը կազմակերպելու համար։ Ժամանակի ընտրությունը։ Այսօր ես հետ պատերազմյան, ես դեմարկացիայի խնդիրների գերներով, ես ընթացքում, եթե ես օրինակի համար անեմ պակաս մոտ, ես չեմ անկալվի, եւ ինձ ավելի շատ կքննադատեն, քան կգովաբանեն, նույնիսկ եթե դա լինի աշխարհահռչակ, չգիտեմ, մոդելիերների ցուցադրություն։ Ճիշտ է։ Մենք պետք է անպայման տեղավորվենք ժամանակային դիսկուրսի մեջ, այն թեմաների մեջ, որտեղ այս ժամանակի միավորում ամենակնարկելին է։ Մարդիկ ավելի շատ ընկալում են նորությունները, որը անմիջապես իրենց կյանքի հետ կապ ունի, ու կարող է դուք ուշադրություն չդարձնեք Հունաստան, Եգիպտոս, Ֆրանսիա զորավարժություններին, բայց Ադրբեջան-Թուրքիա սահմանի զորավարժություններին դուք հաստատ ուշադրություն կդարձնեք։ Սիրիան ձեզ հետաքրքրում է այն պատճառով, որտեղ այդտեղ կա մեծ հայկական համայնք, հա։ Այն ինչ որ ձեզ ավելի վերաբերում, դա ձեզ ավելի դրամատիկ, երբ որ դուք տարես եք նյութ, այդ լոկալ կապը պետք է ստեղծել։ Գլխավոր հետաքրքրություն, միշտ հիշեք, որ նորությունը կա այսբերգա։ Եվ մենք տեսնում ենք մենակ տեսանելի մասը։ Դրա համար ես ու Վարդանը սիրում ենք long reader կարդալ, որտեղ մենակ long read-ն է թույլ տալիս այդ այսբերգը sense քիչ-քիչ հարկար գիչնել ու պատկերացնել։ Անդորում տարբեր հեղինակների կողմից գրված, համեմատելով, ճշտելով, փնտրելով, թե չէ հակառակ դեպքում դու ստանում ես մենակ այդ վերխուշկան ու չես հասկանում տակի մասը։ Դրանից ձեզ փրկություն ասեմ, երեխեք, սովորեք հարցեր տալ։
քննադատական մտածողության հիմքում ընկած են մի քանի հարց. Ինչու, ինչպես, հա, եւ այդ ինչու սա ինձ, եթե ցանկացած լուր, որ ձեզ հասնում, առաջին հարցը, որ դուք տալիս եք, տվեք, ինչու եմ ես սա տեսնում այսօրվա բոլոր ալգորիթմները, թե Google, թե ընդհանուր առմամբ, հա, իրանք այնպես, իրանք թե թարգետինգ են արված, եւ այդ թարգետինգը ձեր ամեն նյութ չի, որ ձեզ բերում, եթե այդ նյութը ձեզ եկել է, ուրեմն դուք ինչ որ նպատակներից դրա շահառուն եք, ինչ որ բան ձեզնից ուզում են, կոպիտ ասած, տվեք այդ հարցը ձեզ, ինչու եմ ես սա կարդում, ինչպես սա ինձ մոտ հայտնվեց, այսինքն ում շահերից է սա, եւ մեջի բովանդակությանն էլ անդադ հարցեր տվեք, ինչու, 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 մինչեւ կտրողեք ամենափոքրիկ պարզ պատասխանին, հակառակ դեպքում վտանգը մեծ է, որ կդառնաք մանիպուլյացիայի։ Մարդկային հետաքրքրություն, ինքը պիտի լինի, ձեր նյութը պիտի լինի լայն, ինչ են սիրում լայն շրջանակները, հա, պատմություն, հեքիաթ, storytelling-ի ձևով, որտեղ պիտի լինի ընտանիքի պատմություն, առանձին մարդկանց քեյսերով պատմած պատմությունը ավելի ընկալելի է, քան չոր լրատվությունը։ Հիմնարկի մասին խոսել մարդկանց պատմությունների միջոցով ավելի ճիշտ է, ավելի հասանելի է, ավելի լսարանը կընկալի, քան թե դուք լոկ պատմեք իր, գիտեմ, աճի, անկման, շարժի եւ այլնի մասին։ Այս ցենց էլի մի քիչ սոցիոլոգիա, ինչ բնույթի տեղեկատվություն է մարդկանց հետաքրքրում, ստեղել եմ կարծում, որ փոփոխությունները հստակ կլինեն, որտեղ ինչպես տեսնում եք, մարդիկ մեդիային դիմում են հիմնականում քաղաքական տեղեկատվության համար, ընդ որում ներքին քաղաքական, բայց երկրորդ տեղում երաժշտականն է, սպանումը, հայերը տենց սիրում են քաղաքականություն եւ երգեր։ Մոտավորապես էսպես է։ Սոցիալական բազմաթիվ խնդիրներ ունեցող պետությունում սոցիալական թեմաները երրորդ տեղում են, ինչևէ տնտեսական ընդհանրապես գծիտը դալիկո, բայց ինձ թվում է լի փոփոխություններ կունենանք։ Հաջորդ քայլը մեդիաշրավի, դա բանալի ուղերձի մշակումն է, մեսիջինգը։ Շատ ինքը կարևոր քայլ է, բայց ամենաբարդ քայլ, շատ բարդ է ասել այն, ինչ որ դուք ուզում եք, որ մարդիկ հասկանան, որովհետև ձեզ թվում է, որ դուք ասեցիք, մարդը հենց տենց է պիտի հասկանա, դուք մոռանում եք, որ մարդ ունի իր անցյալը, մարդ ունի իր ծագումը, մարդ ունի իր նախապատվությունները, նախասիրությունը, մարդը արդեն ունի ինֆորմացիա, որը կարող է սկզբանե հակասել ձեր ասածին, ինքը դիմադրի ձեր ասելիքին, հա, եւ այս առումով հիմնական հաղորդագրության ձևավորումը ինքը նույնպես ունի իր բանաձևը, բնութագրիչներ, առավելություններ, օգուտ, շահ, свойства, преимущества, выгоды, այսինքն դա ոչ թե այն ինչ որ ես ուզում եմ ասել, դա այն ինչ որ ես ուզում եմ հասկանալ, բանալի ուղերձը դա այն եզրահանգումն է, որին գալիս է ձեր թիրախային լսարանը ձեր տեղեկատվական ազդեցության արդյունքում, ինչ հասկացան, ինչ մնաց, ինչ հիշեցին, հա, դու կարող ես լրիվ ուրիշ բան ասես, բայց իր ինքը հիշի ու հասկանա հենց դա։ Շուտ բերեցի այդ օրինակ, ասում եք, չկա հավելումներ եւ անտիբիոտիկներ, ինքը հասկանում է, որ անպայման կա։ Արևմտյան դասագրքերում շատ հաճախ որպես մեսեջինգի ձևավորում տալիս են այս ֆորմուլան, what's in it for me, քարս ինչա հայերեն, ինձ ինչ, այ դուք այդպես կարող եք, պետք է կարողանաք իրա հենց հոգու լարերին դիպչեք, ո՞նց եք դա անում, ժողովուրդ, ասենք որոշել եք խոսել ապատեղեկատվության վերլուծության եւ ո՞նց է կոչվում ձեր նախաձեռնությունը, հա, այս նախաձեռնության մասին դիք մի հատ ամբողջ անունն ասա, էլի, ապատեղեկատվության վերլուծություն եւ կարողությունների բացահայտում, մեր ծրագրի ընդհանուր շրջանակն է, որի համատեքստում մենք ուսումնասիրում ենք օրինակ արդյունավետ քաղաքական հաղորդակցությունը, մի ասա դա մի ասա, հիմա ասում ենք ապատեղեկատվության վերլուծություն եւ հմտությունների բացահայտում, ի՞նչ հարցեր են առաջանում, ժողովուրդ, սա ի՞նչ է, ասում ենք այս ի՞նչ ծրագիր է,
ինչ ծրագիր է, ով է կազմակերպել, ինչն է նպատակը, ինչով են զբաղվում, ով կարող է մասնակցել, վճարովի անվճարը, ովքեր են բանախոսները, ինչպիսի ակնկալիքներ ունենք ամենավերջում, ապրեք, սերտիֆիկատ կլինի թե չէ, միջազգայինա թե միջազգային, ով է ֆինանսավորում, ում շահերիցը, որ քաղաքական ուժնա, քաղաքականա թե քաղաքական չի, ածնտեղյակա թե ածնտեղյակ չի. Այսօր դա շատ կարևոր է, չէ՞։ Էլ ինչ կարա լինի։ Մարզերից կարող են մասնակցել թե մենակ քաղաքն, մենակ Հայաստանի քաղաքացիները կարող են մասնակցել թե արտասահմանյաններն էլ, որ տարիքային խմբին ուսանողները կարող են թե չեն կարող, դպրոցականը կարող։ Հեչի պես 50 հարց կձևակերպենք։ Ինչ եք կարծում։ Իմ կարծիքով կերպենք։ Հա, ես պատասխանեմ։ Ահա։ Հա, իմ կարծիքով որոշակիորեն կձևակերպի, որտեղ առանց այս, հա, որտեղ առանց այդ հարցերի կամ պատասխանների իմ կարծիքով ուղղակի անիմաստ կթվա որոշակիորեն, ու մենք ուղղակի բակումի մեջ կհայտնվենք։ Աչքա թող կանենք, ուշադրությունը չենք դարձնի։ Չի էլ տպավորվի, չի հիշվի։ Հիմա դրեցինք այդ սա հարցերը։ Այն ոչ որ պիտի մարդուդ հետ բաժանվես, մի կողմը գրում ես դրականը, մի կողմը բացասական, հիմա նորը մոտավորապես նույն բանն ենք անում, մի կողմը գրում ենք բոլոր այդ հարցերը, մյուս կողմը գրում ենք պատասխանները այդ հարցերի, երբ որ պատասխանները գրում ենք, մենք տեսնում ենք, որ այդտեղ կան առնվազն 3 4 5 պատասխան, որոնք փակում են մնացած բոլոր հարցերը, վաղ բանախոսներ են, կան սերտիֆիկատներ, չգիտեմ անվճարա թե վճարովի, ինչև է, այդ էլ կդնենք, կարող են մասնակցել, անվճար ենք էլ մենք, անվճարը, սպասի, դա ամենակարևորն է, անվճարը, կարող են մասնակցել մարզերից և Երևանից բոլոր ցանկացողները, տարիքային սահմանափակում չկա, հա, չէ, կնենք, մինչև տարիքային սահմանը, ասենք սերտիֆիկատ էլ ստանում ենք, 5 կարևոր մեսիջ, որոնք այն մնացած մանրմունները էլ չի հետաքրքրում։ Սկում եք։ Բոլորի քյարի իմաստով խոսացինք։ Մեկ է մի հատ է քյար կներ, օֆլայնա թե օնլայն։ Բոլորի ինձինչը պատասխանեցինք, ճիշտ է։ Նայեք ինչքան հեշտ ձևով մենք արեցինք մի բան, որի վրա կարող է բրեյնսթորմինգով տարապի մի ամբողջ հիմնարկ։ Շատ ինքը գործիք է, սովորում ենք եւ անում ենք։ Լավ։ Նա բանալի ուղերձի հիմնական ինքը հարցերի պիտի պատասխանի, սա էլ ձեզ հուշում, որ այդ 5W-ները պետք է լինեն, որ կազմակերպությունն է, ինչի համար է, ում համար է, այնտեղ ինչ ասում, ում ասում, որտեղ, երբ ասում, դրանք անպայման պիտի մեջը Երևան։ Եվ եթե դա կոմերցիոն առաջարկ է, ինքը պիտի լինի ինչպես է դարվում եւ ինչ կարժեն ա մեր վրա։ Տեղ լրացուցիչ տեղեկատվություն է զուտ կոնտենտի ձևավորման առումով, ես չգիտեմ, արժի սրան հիմա արդարնալ վիկ, թե թողենք հարցեր հնչեն, բայց ես պրեզենտացիան կտրամադրեմ եւ նյութեր կտրամադրեմ սրա հետ, ասեմ, որ եթե ձեր պրեզենտացիայով կկիսվենք մասնակիցների հետ, կարող ենք արդեն անցնել հարց ու պատասխանի, մի բան էլ ասեմ, որ վերջին փուլը, եթե մենք արդեն մեսիջներն է ձևավորեցինք, դա գնահատումն է արդյունավետության մեր արած աշխատանքի, ինչպես ենք մենք այդ արդյունավետությունը գնահատում, զուտ հասկանալով, քանի մեդիա են հրապարակել, դրական բացասական են հրապարակել, քանի դիտումներ են եղել, ասենք դες ամեն մի հաղորդաշար, ռադիո հաղորդաշար եւ մեդիա հարթակ կտան այդ բոլոր թվերը, կամ դուք կարող եք վերլուծության արդյունքում դա ստանալ, եթե դրել եք Facebook-ում, դա ձեր լայքերն ա, դիտումներն ա, շեյրն են, այդ ամենը հաշվարկվում ա անպայման, դա ա գնահատումը ձեր արդյունավետ, կարող եք գնահատել ավե գործակցով, ավե գործակիցը կոչվում advertising value equivalent, այսինքն եթե նույն մեդիայով, նույն ծավալով դուք դնեիք գովազդ, ինչ գումարային դա կլիներ, այդ գումարից հանում եք ձեր միջոցառման եւ ընդհանուր առման պարված ծախսերը, եթե պլյուս է, ուրեմն դուք շատ արդյունավետ եք գործել, եթե մինուս է, ապա տակ եք տվել կոպիտ, հա, ինքը դուք շատ թվային կոեֆիցիենտ է, այս էլ գնահատման համար ձեզ ասեմ, ամեն արշավից հետո մենք անում ենք պրես կլիպինգ,
անում ենք սքրինշոթերը բոլոր publication-ների եւ անում ենք այդ գրաֆիկները։ Ինչ վերնագրովա գնացել, ինչ հաճախականությամբ գնացել, քանի դիտում ա եղել, մեր press release-ի հիման վրա էր, թե ոչ press release-ի հիման վրա էր, մեջը կար հարցազրույց, թե չկար, մեջը կային առաջին դեմքի կվոտաները, թե չկային։ Այս ամեն ինչ աշխատանք, որը վերլուծական բնույթ է եւ անպայման արվում է մեդիա արշավից հետո, որովհետեւ դուք հետո հիմք եք դնում հաջորդ արշավի համար։ Լավ։ Տեսնում եմ ձեր հարցերը։ Ես ունեմ հարց։ Լսում եմ։ Այդ Տիկին Մելքոնյան, ինձ մի հետաքրքիր հարց, եթե հնարավոր է, այտեսեք, հատկապես 2018 թվականի թավշյա հեղափոխությունից հետո մենք նկատում ենք, որ քաղաքական գործիչները իրենց ցանցերում հիմնականում կիսվում են այն հաջողություններով եւ այն նորություններով, որոնք որ այդ աշխատանքները նրանք կատարում են։ Արդյոք այս տեսանկյունից ձեր կարծիքը ցանկալի կլինի լսել։ Արդյոք լրատվամիջոցների դերը չէր սկսում պակասել ի ՀԿԳՇ Facebook-ի, ՀԿԳՇ սոցիալական ցանցերի եւ տվյալ մասնագետները արդյոք չեն երկրորդվում իր այստեղը զիջելով արդեն փաստորեն անձնավորությունների եւ անհատականությունների։ Իրականում սա հենց ժամանակի հրամայականն է, երբ մարդը ինքը դառնում է մեդիա, ավելին դուք գիտեք, որ պարբերաբար եւ տարբեր երկրներում ձգտում են ընդունել օրենք եւ ինչ որ մի քանակի օկտատերերի պայմաններում համարել այս կամ այն օկտատիրոջը ԶԼՄ, եթե չեմ սխալվում, Facebook-ում 10-նկանի հազարից հետո դու սկսում ես համարվել մեդիա։ 5000-ից ավելին քեզ չի թողնում նույնիսկ ունենալ, որ դու չհամարվես մեդիա կամ ինֆլուենսեր, հա, այս խնդիրները կան։ Սա բնականոն process է, ընդ որում այս բնականոն process-ը սկսել է ոչ միայն դեռևս մինչև սոցիալական ցանցեր բլոգինգից։ Առաջին անգամ քաղաքական կոմունիկացիաներում դա վերագրվում է Օբամային, ով իր բլոգում ինքներ newsmaker-ը, ինքն իր այսինքն ցանկացած իրադարձություն ինքը իր բլոգում էր գրում, նոր դա հասանել էր դառնում մեդիաներին։ Տենդենսը շարունակվեց, ոնց որ էստաֆետան բռնվեց եւ շատ հաջողակ ձևով տեղափոխվեց սոցիալական ցանցեր։ Լավա թա դա թե վատ է, իհարկե ժամանակը սա ցույց կտա, բայց ես համաձայն չեմ այն մտքի հետ, որ դա նվազեցնում է մեդիայի դերը։ Չի նվազեցնում, այլ որոշ առումով վերափոխում է։ Իհարկե կա շատ վատ տենդենս, երբ մեր ԶԼՄ-ների թողարկումները դառնում են այս կամ այն ստատուսների վերատպում, ընդ որում վերջում սքրինշոթերն են դնում, հա, այսինչ իրայիճում գրել է, այսինչ է, նարվերը սպամում են։ Կուզեմ կգնամ կնայեմ, հա, մոտավորապես էսպես, բայց իրականում մեդիան պիտի սկսի կատարել ինքն իր դերը։ Ա հետաքննություն լրագրողական, որը որպես ժանր մեռավ պաչի մուտը։ Իդեպ, եթե լրագրություն իմ համար տենց է, եթե լրագրություն, ապա հետաքննական։ Ամենագեղեցկագույն ժանրն է լրագրության։ Վերլուծությունները գտնել էքսպերտներին, ովքեր նույնիսկ այդ ելույթներն ու ստատուսները կմեկնաբանեն, սա պիտի լինի մեդիայի դերը։ Գիտեք, թողարկում տալ ուղի խոսքի շատ հեշտ է, բայց վերլուծություն տրամադրել այդ ամեն ինչի, գտնել են եզակի մարդուն, ով ամենա թույն վերլուծությունը կտա, հա, այդ արվեստ է, այդ արդեն լրագրողից պահանջում է մասնագիտական հմտություններ։ Պլյուս դրան, հա, տարբեր թիրախային լսարանների համար մատչելի դարձնել այդ տեղեկատվությունը, այսինքն թարգմանել, կոպիտ ասած, հա, այն ինչ ինքը ի նկատի ուներ դա գրելով կամ ասելով, դա մնում է մեդիային։ Սա է կարևոր գործառույթն է։ Չի նվազում, բայց վերափոխվում է։ Սպասենք, հուսանք, թե դա կտեսնենք։ Որտեվ մեկ այսօր մեդիան դեռևս մնում է տարբեր քաղաքական ուժերի կամ տնտեսական ուժերի ուղակի ատրիբուտ, ոնց առաջ պետք էր, այսինքն, բան է, ատրիբուտը դղիակ ու այսինչ մեքենա ունենալ, ու երկու մեդիա էլ կողքից պիտի ունենա, մեդիա հոլդինգ էլ պիտի կողքից ունենա, իր մոտավորապես այս մոտեցումն է, դեռևս այդ մոտեցումը առկա է եւ ես տեսնում եմ։ Մինչդեռ այսօր մեդիա պահելը շատ ավելի հեշտ է դարձել։ Շնորհակալ եմ շատ։ Շատ լավ, Ջավահիրը հարց ունի, խնդրեմ Ջավահիր։
Շատ շնորհակալ եմ բովանդակալից նյութի ներկայացման համար։ Ես տվյալների հետ կապված հարց ունեի, այնտեղ այդ հետազոտական տվյալները ստատիստիկան ցույց էր տվել, որ Facebook-ից օգտվում են 950,000, իսկ Одноклассники-ից 940,000, եւ նոր ընկերներից հետ կիսվեցի այդ տվյալով, ու իրենք ցիտ շատ են ասացին, որ իրենք հաշիվ ունեն, որոնք իրենք դեռ մի քանի տարի չեն օգտագործում։ Տարածված է, չեն օգտագործում, բայց այդ հաշիվները հաշվարկված է, ես արդեն ինչ կան խատեսում եմ արդեն։ Այդ հաշիվները հաշվարված են։ Իրականում այդ 940-ի մեջ այդ հաշիվները հաշվարված են։ Իսկ այդ դեպքում արդեն ստատիստիկան ո՞նց է, որ ստատիստիկան ինքը զուտ եղած հաշիվներն է հաշվարում, ինքը չի հաշվարում ակտիվ պասիվ, դա տրամաբանական է, հնարավոր չի դա վերլուծ բան անել, ապահելու հաշվարը։ Նույն Facebook-ում մարդիկ կան բազմաթիվ իրանք իրանց հաշիվներն ունեն, մենք այսօր fake-երի դարաշրջանում ենք ապրում, էլի կապտը մարդկա 16 հատ fake-ա քշում, մարդկա 1500, այս ֆեյքշելը լրիվ հայկական արտահայտություն ժողովրդի, որ դու խոսում ես դրսին ունես քաղաքական SMM մասնակիցների, իրենք չեն հասկանում դու ինչ ես ասում։ Իրանց համար մաքսիմումը 2 ֆեյք պրոֆայլ ունենալն է, բայց եթե դու ասում ես, որ մենք ունենք ուժեր, ովքեր ասենք, այսքան ֆեյք ունենալով են նույնիսկ բնութագրվում, իրենք շատ զարմանում են։ Իսկ որևէ ձև հնարավոր չէ հասկանալ, որտեղ են ավելի ակտիվ հենց կոնկրետ իրենց մասնակցությամբ։ Չէ, դա ահռելի աշխատանք է, դու պետք է հաշվես, երբ ա եղել վերջին մուտքը, ստատուս ա եղել, թե ուղղակի ասենք դու կարող ես Facebook չմտնես, չհետևես, բայց Messenger-ից ակտիվ օգտվես, հիմա դու ակտիվ օգտատեր ես, թե ակտիվ օգտատեր չես, հա, երևում ա որ պրոֆիլդ ակտիվ չի վերջին գրառումը տեղել, ասենք չգիտեմ անցյալ տարվա սեպտեմբերին, բայց դու Messenger-ով ամեն օր անընդհատ ես գրվում, հիմա դու ակտիվ օգտատեր ես, թե ակտիվ օգտատեր չես։ Ստեղ շատ իրական է, որ պետք է ամեն պրոֆիլ մտնես ու հաշվարես, ինքը չունի ալգորիթմ դեռ, բայց այս հաշիվների մեջ հաստատ հաշված են նաև եւ կորպորատիվ էջերը, եւ մի քանի էջերը VIP-ից բացած, այդ հաշվարկի ձևը դա է, դրա համար մենք ունենք այդ թվերը, բայց այն, որ ես պատմեցի իրավիճակ, որ նույն Արցախում եւ Մեղրի Սյունիք, Սյունիքի մարզում եւ այլ մարզերում կան Одноклассники-ից շատ օգտատերեր, դա էլ փաստ է։ Շնորհակալություն շատ։ Ահա, տեսել։ Գինել քոնյան, կարելի է այսպեսի մարս կա, ինչ որ մի ձև որ հասկանանք fake-երի հետ կապված որ հարթակն է ավելի, ասենք, քիչ, թե դի զուտ անհատական պետքա ուսումնասիրություն կատարենք։ Ուայ, նենց լավ հարց է տալիս մանեջան, նենց սրտից ծեր հարցը։ Ուրեմն այս ամառ Կոնրադ Ադենաուր հիմնադրամը կազմակերպել էր շատ հետաքրքիր վեբինար Ավստրիայից ժամանած հենց կուրսի SMM մասնագետի, հա, իրանց վարչապետի SMM մասնագետի հետ, ինքն էր խոսում հաջորդ բանախոսը, ոնց որ ես եմ, ու ես մեծ սիրով ինքս միացա իրան լսելու։ Բավական հետաքրքիր բաներ էր ասում մարդու, հետո մեր ֆանտաստիկ շատ գրագետ ընտիր երիտասարդները ֆանտաստիկ անգլերենով իրան հարցնում են, որ իսկ ինչ անել են դեպքում, երբ որ քո գրառումդ ենթարկվում է ֆեյք պրոֆիլներից օգտատերերի հարցակման։ Մարդը շատ լուրջ դեմք է ընդունում ու ասում է. եթե տեսնում եք, եթե ձեզ թվում է մարդը ֆեյք պրոֆիլից, անպայման ռիպորտ արեք։ Սրան ռիպորտ արեք, նրան ռիպորտ արեք, գնացեք հետևից, տեսեք, եթե ֆեյք է, ռիպորտ արեք։ Ու ինքը չի պատկերացնում, որ խոսքը չի գնում է 1-2 հոգու մասին։ Ինքը չի պատկերացնում, երբ որ դու ասում ես հարցակման, կամ դրական եւ բացասական իմաստով, հա, խոսքը գնում է, ասենք, հազարավոր գրառումների մասին, ինքը իրոք չի պատկերացնում, որովհետև աշխարհում այս ձևաչափը երևի կամ մեր մոտ եւ հետ խորթային մի շարք երկրներ, ովքեր այս ցնցումների մեջ են։ Սա տեխնոլոգիա է, որը երևի նոու-հաուն մերն է, չգիտեմ։ Ինչ անել, ինձ համար ես որոշում եմ կայացնել անտեսել, նույնիսկ չջնջել, նույնիսկ չռեպորտել, անտեսել, որովհետև իրանց ամբողջ նպատակը այդ բոլոլան տարածելն է,
այսինքն ուշադրություն գրավել ու կամ այդ քննարկումի շեղելը կամ բոլորան տարած, ժողովուրդ դուք իրանց ջրաղացին բան եք լցնում, ջուր եք լցնում, որովհետև թոքինգա ծավալվում, նյութը սկսում ավելի շատ երևալ, հա, բացասա, դու պիտի հասկանաս ինչ ալգարիթմների համար է դա կազմակերպում, անտեսել, մեկ անգամ անտեսել, երկու անգամ անտեսել, ինքը կորում, հետո ժամանակ կանցնի, կջնջես, կմաքրվի։ Եթե ունես մտավախություն, բայց կա տարբերակ, ասենք ես չհասկացա ֆեյքա, ո՞նց ընկալեմ։ Եթե ունես մտավախություն, որ գրառումդ հարցակման է ենթարկվելու, այսինքն ինքը միանշանակ չի ընկալվի, հարցակման կենթարկվի, փակի կոմենտներդ։ Հա, իմ գրառման դեպքում ես կարող եմ դա այդպես անել, բայց այսինք նյութա գալիս, որը դու կարծում ես ու դու չես կարող հասկանա, սա իրականության հետ ինչ կապ ունի, ունի թե չունի, որն է ֆեյք, որը ճիշտ, հիմա օրինակ չգիտեմ, հենց բոլոր հասկացանի մարդը, ֆեյք նյութ ոչ թե ֆեյք պրոֆիլ։ Հա, այ հիմա հասկացա հարցդ, ուրեմն ստեղ ես քեզ շատ քիչ կարող եմ օգնել, որովհետև սա թեմա է, սա լուրջ process է, ինֆորմացիա է վերաստուգման։ Ու ես կարծում եմ, որ այս դպրոցի շրջանակն եմ, դուք դա պետք է լավ ուսումնասիրեք։ Մինիմում 3 աղբյուրով պետք է ստուգես մանը։ Եթե կա, պետք է գտնես անպայման առաջնային աղբյուրը, որտեղից այդ նյութը գնացել է։ Նույնիսկ եթե դա եղել է ինչ-որ մեկի ստատուսը, կարող ես գրել այդ մարդուն, հարցնել, ինքը գրել է թե չէ եւ ինչ էի նկատի ունեցել։ Եթե քեզ համար սկզբունքային է հասկանալ դրա ճշմարիտ լինելը, ինչի եմ sense վախեցած խոսում, հա, այդ իրավիճակից, որովհետև այս հիմա ամենագլոբալ պրոբլեմն է մեր համացանցային կոմունիկացիաների։ Զատել fake-ը, fake news-ը ոչ fake news-երից։ Ու էլ եմ ասում, մենակ Հայաստանին է չի։ Ասում Տրամպը իր ելույթներում ամեն անգամ ասում էր՝ պայքարենք fake news-ը։ Fake news-երը կերան այդ մարդուն։ Չգիտեմ լավ արեցին թե չէ, բայց կերան։ Շատ լավ, շնորհակալություն։ Կան էլի հարցեր։ Դայնա չկա, Բոգ ջան։ Ես մի հարց կուզեի նայտալ։ Օրինակ, երբ որ մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ծերացող երկիր է, դա մենք նկատի ունենք, որ բնակչության տարիքային մեծամասնությունը ծերեր են, թե հենց լսարանի այդ մեծամասնությունը ծերեր է։ Օրինակ, չէ, սա զուտ ժողովրդագրական ցուցանիշ է, երբ հասարակությունում մահացությունների թիվը եւ ծնունդների մահացությունների ծնունդների թվի հարաբերակցությունը, երբ հասարակությունում մահացությունների թիվը ավելի մեծ է քան ծնունդների, դա խոսքը գնում է ծերացող հասարակության մասին, երբ կշիռը շատ ավելի բարձր է քան, հա, խոսքը գնում է արդեն ծերացած հասարակության մասին ու հարաբերակցությունն է, հա, պետք է լինի ասենք մոտավորապես 20% երիտասարդություն և 20%, ասենք մոտավորապես, տարբեր երկրներ տարբեր կոեֆիցիենտ են տալիս, երիտասարդության թիվը տարբեր երկրներում տարբեր է, բայց օրինակի համար 0-35 տարեկանների որոշակի տոկոս համադրվում է ու թոշակային թիվն է, ասենք էլի տարբեր երկրներում տարբեր է, 53-ից մինչև 65-ից է սկսում տարբեր երկրներում, հա, այդ թվից մինչև ասենք մահացություն տոկոսները 90 օրինակի համար տարեկան տոկոսները, եթե այս տոկոսը ծերերի տարեցների ավելի բարձր է քան այս տոկոսը, ուրեմն խոսքը գնա ծերացող, եթե ինչ-որ էլի կոեֆիցիենտից ավելի բարձր է, խոսքը գնա ծերացած։ Հայաստանը արդեն վաղուց է համարվում ծերացած պետություն։ Բայց օրինակ ինձ թվում է, որ որոշ ժամանակ անց մենք կունենանք մի պատկեր, որտեղ արդեն երիտասարդները կստեղծեն իրենց։ Շատ եմ ուզում ականատեսը լինել այդ պատկերը, որտեղ երիտասարդները ավելի ներգրաված են այդ քաղաքական, տնտեսական ոլորտներում, ու երիտասարդությունը ցանկանում է իր ապագայում ունենալ այնպիսի մի պետություն, որտեղ արդեն իսկ իրենց գաղափարները ներառեն, կաշխատեն, որպեսզի իրենց ապագայում լինի այն
լինի այն ապագան, որոնք նրանք էին կազմում։ Միանշանակ, միանշանակ մենք հիմա դրան ականատես ենք, որ երիտասարդությունը ավելի ակտիվ է մտնում քաղաքական, տնտեսական եւ այլն ոլորտ։ Մենք այսօր տեսնում ենք ուղղակի նույնիսկ վունդերկինդ, հա, տնտեսության մեջ մտել, ասենք 10-ականի տարեկանից սկսել աշխատել։ Բայց այս ցուցանիշների առումով խոսքը գնում է ծննելիության թվականակի ավելացման, իսկ դրա համար պետության մասնակցությունը ահռելի ահավոր կարևոր է, այսինքն դա պիտի լինի ծննդաբերության սատարող ծրագրեր բազմաթիվ, նաև են որ բազմազավակության աջակցող ծրագրեր, այսինքն այս շատ պրոֆիլային ու շատ լուրջ աշխատանք պահանջող և մի քիչ էլ հարուստ պետություն պահանջող մոտեցումն է։ Սա շատ նման է այն իրավիճակին, որը ստեղծված էր Հայաստանում նոր սովետական Հայաստան դառնալու օրերին, հա, 20-ական թվականից սկսած, երբ շատ ներքին կոմունիկացիայով գնացած կոչով մարդիկ թղասպանությունից հետո իրենք հասկանում էին երևի թե, որ պետք է ոնց որ այդ բացը լրացնել, պլյուս ինչ որ ստաբիլացել էր, կայունացել էր, իրանք արդեն այս երկիրն են շենացնում, հասկանում են, որ պետք է ունենալ, հա, սեփական, այսպես ասած, ազգաբնակչություն։